Մտածում եմ հիմա կողքից կասեն այս աղջիկը ո՞նց գնաց տենց լավ ապրող ընտանիքի հետ, ընտրեց, ամուսնացավ, գործ բռնեց, հետո փոխվեց ամեն ինչ, Ամալիա ջան։ Համարում եմ Էդգարին շատ սիրունատես, մտածում եմ, պատկերացնում եմ իրանց տան անդամները ասում են, մեր տղեն սենց սիրուն, խի գնաց այս աղջիկան ուզեց։ Մարդես, որը ինքն իրեն ստեղծեց։ Որոշում եմ իմ հեղինակավոր կարծիքը հայտնեմ, ու անընդհատ ասեմ, մամաս դուրը փակում էր դեմքիս։ Դու սուս։ Բայց իրականում ես ուզում եմ ասել, ես էլ կարող եմ մտածել։ Հակառակը ստացվեց, որ սկզբում դու տան փոքրներ եւ խոսքի իրավունք չուներ, հետո տան ամբողջ հոգսը քեզ վրա էր։ Խեղճությունը դա մի քանի վայրկյան է։ Քեզնից պահանջվում է որոշում։ 17 տարեկանից ունեի աշխատելու խնդիր։ Ես կարայի հանձնվեի ճակատագրին, ասեի, դե ես մեղավոր չեմ, որ իմ կյանքում օրինակ այս մարդը չկա, այն մարդը չկա, ես այսիշ բանը չունեմ։ Կար զգացողություն, որ աշխատանքը աշխատանք, բայց ես կարևոր բաներ բաց եմ թողում ընտանեկան շփման մեջ։ Ես այնքան բան եմ բաց թողել, Ամալիա ջան։ Ես հիմա անկեղծ կասեմ, իմ երեխաները ինձ չեն ճանաչել։ Նայում ես նկարներին ու ասում ես, ի՞նչ եմ արել։ Այո, թերի հետ, ինչ ասես արել եմ։ Երբ որ հետ եմ նայում, շատ վատ օրեր եմ ունեցել տեսքի առումով, արդյունքում հասկացա, ինչեր պետք է ես չանեմ։ Լիլիթը Հովանիսյան իմ համար ամենահստակը գիտի ամեն ինչ իր ու իր հագուստների մասին, իր ոճի մասին, էկրան, կերպար, ամենաշատ ուսումնասիրած մարդն է մեր շոու բիզնեսում։ Լուքընթվեցում այսօր մեյքափ արտիստ Աշխեն Կոստանդյանն է, ողջույն Աշխեն։ Ողջույն Ամալիա։ Ո՞նց ես։ Շատ լավ։ Ամերիկայից մի քանի օրով ես եկել Երևան, ընդամենը 4 օրով, նախ շնորհակալ եմ, որ ժամանակ գտար նաև հաղորդմանը հյուրընկալվելու համար։ Հետաքրքիր է, ի՞նչն է քեզ ամեն անգամ ստիպում այդքան ճանապարհ անցնել, ընդամենը 3 օրով, 4 օրով, ունացել ես դեպք նույնիսկ 12 ժամով Երևան գալու։ Ուրախ եմ շատ Ամալիա ջան այստեղ գտնվելու համար։ Հավատա բավականին իմաստավոր հանդիպում է ինձ համար, շատ կարևոր, որովհետև ես անթատ դիտում եմ քո հաղորդումները ու ամեն անգամ բացահայտում եմ քո հյուրերի նորովի։ Իսկ ինչն է ստիպում ինձ գալ ամեն անգամ, իմ սրահի աղջիկները, սիրելի հայուհիները, ում ամեն անգամ կարոտած գալիս եմ, և Հայաստանը, բայց այս անգամ անկեղծ կլինեմ, որ եկել եմ այս նոր սրահի վերանորոգման աշխատանքները հասել էր այնպիսի մի կետ, որ ես չէի կարող չգալ, հակառակ դեպքում լուսավորության ու տարբեր մանրախնդիրներ կունենայինք, որ հետագայում կխանգարեր հաճախորդներին։ Աշխեն, դու մարդ ես, որը ինքն իրեն ստեղծեց, մենք մինչև նկարահանումն էլ խոսում էինք այդ մասին, դու ինչ-որ առումով չէիր ընկալում, ինչու էին քեզ բոլորը ասում այդպես self-made, բայց փաստացի, դու քեզ ստեղծեցիր, դու զրոյից եկար հասար մի կետի, որ այսօր նորաձևության ոլորտում, բյութի ոլորտում թելադրող ընկերություններից մեկը քոնն է։ Ինչ էր քեզ համար նշանակում այդ ճանապարհն անցնելը։ Ես հենց այդ բառից, ստեղծել բառից զարմանում եմ միշտ, որովհետև մտածում եմ, եթե ինչ-որ մի բան ստեղծում ես, պետք է նախապես մշակես, մտածես եւ սկսես process։ Քանի որ դա իմ մոտ այդպես չի եղել, ինքնաբերաբար ստացվել է, քայլը հաջորդել է մյուսին, դրա համար այդ բառը մի տեսակ այսպես դժվարությամբ եմ անցնում, բայց պարզվում է դա տենց է։ Միշտ ուղղակի տվյալ դրոպեին կարողանում եմ ճիշտ որոշում կայացնել։ Փորձ մաքսիմալ ադեկվատ եմ լինում եւ ամուր կպած հողին։ Ես երբեք տենց երևակայական բաներ չեմ անում, որը անհասանելի է։ Դու բավականին դժվար ճանապարհ ես անցել 16-17 տարեկանից աշխատելով ու զուգահեռ ստեղծելով նաեւ մեյքափ արտիստի քո կարիերան։ Ու այս առումով հիմա շատերը տեսնում են կայացած կնոջ, որը ունի գեղեցկության սրահ Երևանում, Աբովյան քաղաքում եւ Միացյալ Նահանգներում, ու դա շատ բարձր է հնչում եւ շատերը չեն պատկերացնում, ինչպես այն կետից, երբ որևէ բան չունեիր, կարող էիր հասնել այս կետին, չունենալով թիկունք, չունենալով մարդիկ, որոնք քեզ համար դա կստեղծեն։ Ու մենք Հայաստանում ունենք կարծրատիպ, որ հաջողության հասնելու համար պետք է թիկունք, պետք է գումար, եւ միշտ այստեղ աշխատանքը մղում ենք վերջին պլան, թեպետ առաջին պլանում հենց աշխատանքն է։ Իրականում քեզ համար որքանով էր բարդ Հայաստանում հասնել հաջողության։ Ամալիա ջան, ավելի շատ դժվար է այն մարդկանց համար, ովքեր գաղափարակից մարդիկ չունեն։ Իմ համար թիկունքը քո մտքերը պաշտպանող եւ բարձրացնող մարդիկ են կարևոր։
Իսկ իմ կողքին անընդհատ եղել են թե ընտանիքում, թե ընկերներիս մեջ, 17 տարեկանից առ այսօր, այդ մի 10 հոգին, ում կարծիքի իմ համար շատ որոշիչ է, այդ իմ մոտ են, իմ հետ են առ այսօր, իրենք միշտ հավատացել են ինձ, ու միշտ իրենք, գիտես, մի տեսակ իմ մոտ անընդհատ զգացողություն էր, որ ես պետք է գոհացնեմ իրենց. Իրենք ավելին էին անդհատ ինձ այն սպասում, ես ինձ անում էի, որ իրանք գոհ լինեն, որտեվ ես ինձ այնքան շատ էի սիրում, ուզում էի, որ իրանց պատկերացումներին իմ մասին արդարացվի։ Իսկ դու հավատում էիր քեզ, թե իրենց հավատներ քեզ ստիպում հավատալ քեզ։ Ես գիտեի, որ ես ընդհանրապես հենց հավատում եմ, վերջացնում եմ մտքիս մեջ, սկսում է պրոցես։ Ինձ ավելի դժվար ու երկար ժամանակ ատանում, որ ես մտքերս դասավոր եմ, գուցե մեկ-երկու խորհուրդ լսեմ, հիմա ինձ նայող իմ մոտիկները, մարդիկ ասեն, դու ոչ մի խորհուրդ չես լսում, բայց իրականում ես իրանց խորհուրդներից եմ կազմված և սկսում եմ կատարել, այո, ես հավատում եմ, որովհետև ես շատ ինձ այնց հեռու բաներ չեմ մտածում։ 17 տարեկան աղջիկա գլխում որ պահին այդ միտքը և վախերը վերածվեցին պրոցեսի։ Ես 17 տարեկանից ունեի աշխատելու խնդիր, պետք էր աշխատել հոգսերը հոգալու համար, իմ ընտանիքում այնպիսի վիճակ էր, որ կանայք պետք է սկսեին աշխատել։ Եվ ամենահարմար տարիքում ես էի գտնվում, որտեղ մայրս բավականին մեծ էր, հարսս երեխաների հետ էր, և ես պետք է աշխատեի։ Սկսեցի ամենասովորական աշխատանքներից, օրինակ կհիշես լենտերը, որ տպում էին Կոդակում, օրինակ դրա մեջ ես գտնում էի հետաքրքրություն, վերցնում էի այդ բոլոր տպվող լենտերը ու ամբողջ մեր թաղամասի բոլորի նկարների, նկարչական նկարի ալբոմը տեսնում էի, չէ, եթե ես եմ լենտերը վերցնում, պատվերը հետո եմ վերադարձում, անպայման նկարները ստուգում էի ու ավտոմատ այդ նկարների մեջով անցնում է, ինձ համար սկսեց կադրը դառնալ շատ հետաքրքիր։ Հետո աշխատում էի օրինակ արոմատիկ անձեռոցիկների պատրաստման տենց գործարանում, որտեղ հաց անձեռոցիկներ էին պատրաստում այդ տպել, այդ դակելու ապարատի շուրջ, ինձ համար դա շատ ռոբոտային աշխատանք էր, ընդհանրապես հետաքրքիր չէր, ու ես ստիպված հորինում էի խաղեր, ոնց կարելի է դա արագ ու շատ քանակ անել, ու խաղ էինք կազմակերպում աշխատակիցներով, մրցույթի պես փորձում էինք անել, որ գոնե առաջ գնա գործը, ես հասկանում եմ, որ ես ձանձրանում եմ, ու միակ տեղը, որտեղ ես չէի ձանձրանում, դա հայելու առաջ էր, որ ես չէի ձանձրանում, մշտապես հայելու դիմաց կանգնած աղջիկներից էին, որ ժամեր են անցկացնում, և ինձ թվում էր դա նորմալ է։ Հետո, երբ որ 17 տարեկան էի ու պետքա որևէ աշխատանքով արդեն զբաղվեի, որտեղ տենց էր պետք, այդ պահին պետք էր աշխատանք, ես հասկացա, որ հայելին ինձ ամենաշատ հնարավորությունները կտա, այսինքն երբ որ դիմացին երջանկացնես, ինքը շնորհակալ կլինի, դա կվերածվի աշխատանքի և ես կլուծեմ իմ բոլոր խնդիրները։ Այդ ինչ որ իմ համար ժամերով էի անում, ուղղակի սկսեցի ժամերով անել դիմացի աղջիկների համար, և եթե նկատես, ես որպես այդպիսին դիմահարդար լինելով շատ դիմահարդարումով երբեք չեմ ներկայացել, որ իմ դեմքը երբեք չի աշխատել ինձ համար որպես մոդել, որովհետև նախ ես ճիշտ ընկալեցի իմ դեմքը, որ հարմար չի, ավելի լավ դու լինես կերպարային, քան ուղղակի դեմքը օգտագործես, և դիմացի իմ բոլոր պատկերացումները գեղեցիկի, ես սկսեցի ասենց հագուստի պես հագցնել դիմացի աղջիկների դեմքերին, և դա դարձավ աշխատանք։ Հենց այդ վարկյանից, երբ որ հայելու մեջ այդքան ժամանակ ծախսում էի, մտածում էի, իսկ ինչի սա չլինի աշխատանք։ Ու ես եկա մի հատ տեղ, որ չգիտեմ ոնց եղավ, որ ես հասկացա, որ հայելին ինքը կարող է բերել այնքան գումար, որ դու հոգաց քո խնդիրները առանց ձանձրանալու, չզգաս, որ աշխատում ես կամ դու շահագործված ես։ Այդ ամենահետաքրքիրն էր ինձ, ու ես նույնիսկ չգիտեի ես որ մասը կընտրեմ այդ աշխատանքի, ինձ կարևոր էր լինել գեղեցկացնելու պրոցեսում։ Իսկ այդ գեղեցկացնելու պրոցեսում պատկերացնում էիր, որ դու գալու ես ղեկավարի դիրքին։ Ախր ես ղեկավար չեմ իրականում, ես ուղղակի իմ հետ թիմակիցներ հավաքող եմ, սա պետք է մանկությունից պատասխանեմ, ես ուղղակի չեմ կարող գտնվել մի կոլեկտիվում, որտեղ ես որոշիչ խոսք չունենամ, այսինքն այդ որոշիչ խոսք ունենալու համար ես ոչ թե սիրում եմ, որ իմ ասածը անցնի, այլ երկար մտածում եմ ամենահնարավոր լուծումները, ես անընդհատ մտածում եմ, որն է ամենակարճ ճանապարհը, քանի որ ալարկոտ եմ, ամենաշատն եմ մտածում ոնց հասնել ավարտին,
ամենահեշտ ճանապարհն է ման գալիս ու դրա համար երբ որ արդեն կարծիք եմ հայտնում սիրում եմ որ դա մի քանի րոպե քննարկենք ու անցնենք առաջ որովհետև արդեն մտածած է կարելի է դրա մասին այդ ժամանակը չծախսել ու ես այդ իմ հատկությունը օգտագործում եի նաև դպրոցական տարիներին տանը նույնիսկ ես տան որոշումների մեջ որոշում եմ հեղինակավոր կարծիքը հայտնեմ ու անընդհատ ես մամաս թուրը փակում էր դեմքիս որ բանը դու սուս դու դեռ փոքր ես դու բայց ես ամեն ինչի մասին իմ կարծիքը ունեի այնպես որ այն հասունացման շրջանում մամաս ասում էր իրա դեմագոգիային արդեն ես չեմ դիմանում բայց իրականում ես ուզում եմ ասել ես էլ կարող եմ մտածել անընդհատ որովհետև բոլորի կյանքի մեջով անցնում էի բոլորի խնդիրները շատ իմն էի ընդունում ու փորձում էի այդ խնդիրը լուծեի ու երբ որ դա չէին ընդունում ես նեղվում էի դրա համար ես ինձ ոչ թե համարում եմ ղեկավար ես ընդհանրապես ղեկավար չեմ համարում մտածում եմ որ մի րոպե արագ եմ մտածում ինչ կարելի անել այս խնդրի համար որ չվերացնենք, որպեսզի ժամանակ ունենանք, ավելի ուրախ բաներով զբաղվենք, ավելի երջանիկ լինենք, ու հիմա էլ, որ ինչ-որ ում վրա ասում եք դու ղեկավար, ես ղեկավար ինձ չեմ համարում, ես համարում եմ ուղղակի շուտ կազմակերպող։ Դու տեսնում ես ամեն դեպքում, որ այդ շուտ կազմակերպողը տարիներ անց կունենա ֆինանսական նման հաջողություն, կունենա նման մեծ թիմ, եւ ասենք կկազմակերպի ոչ թե տանը կամ դպրոցում, այլ Ամալիջան այնքան մեծ խոսում էի պաստորեն, հետո մնում էի պատասխանատվության տակ, ու ասում էի դե եթե ասել ես Աշխեն ջան, որ ճիշտ է այս տարբերակն, ապա արա տեսնենք քո ճիշտը որ ոնց է լինում։ Եթե դու հաջող ես, ուրեմն դու մի բան ճիշտ ես իրանում։ Ես երևի ավելի շատ ինչ որ բարձրաձայնում եմ, դա կատարելու process-ը հենց մտնում է, երևի դա էլ այդպես հաջողության ճանապարհն է։ Ու ես ամեն հաջողած գործից, ոնց որ sense հանգստանում եմ, որ ինչ լավա, որ ես ժամանակին չեմ մեծախոսել, այլ ռեալ գնահատել եմ իրավիճակը։ Հետաքրքիր մի բան կա, դու տան փոքրներ, քո դեմքին դուրս շխկացնում էին եւ ասում էին, դեռ քո տարիքը չի, բայց ճակատագրի բերումով կյանքը փոխվեց այնպես, որ քո ես չեմ ուզում հիմա խոսենք քո ընտանեկան ողբերգության մասին, բայց որպեսի մարդկանց հասկանալի լինի նաև քո հայրիկի հետագայում արդեն եղբոր կորստից հետո ընտանիքի հոգսը մնաց քեզ վրա ու ճակատագրի հեգնանքով, հա, հակառակը ստացվեց, որ սկզբում դու տան փոքրն էիր եւ խոսքի իրավունք չուներ, հետո տան ամբողջ հոգսը քեզ վրա էր։ Լինում էր պահ, երբ մտածեիր, որ բայց շատ է ինձ համար սա։ Հոգսը չի ընկել է ինձ վրա, այլ ես ուղղակի վերցնող եմ։ Եթե ես մի բան կարող եմ անել, ես երբեք չեմ սպասում, որ ինձ ասեն կամ բացատրեն, որ դա ես պետք է անեմ։ Ես ինքս վերցնող եմ ու դա եղել է շատ կարճ ժամանակահատված։ Դա 1-2 տարի է եղել իմ 16-17 տարեկանից մինչև 19, որ ես ինձ թվում էր, ինչի պիտի ես հենց հիմա աշխատեմ, օրինակ ուսանողների պես չլինեմ, sense thrivery օրինակ սրճարաններում ժամանակ անցկացնեի ընկերներից հետ կամ ինչ-որ բան, այդ մի հատ sense տխուր պահ լինում էր, բայց ակնթարթ էր տևում, որովհետև ես իմ աշխատանքի մեջ անընդհատ sense լավ հաջողություններ էի գրանցում, որոնք ինձ ոգևորում էին։ Այդ ժամանակ հասկացա, որ ամեն մարդ կյանք գալով կոչում ունի, առաքելություն ունի, դու պիտի անես դա։ Ու եթե դու հասկանում ես, որ դու ինչ-որ բան կարող ես փոխել, չանելը մեղքա։ Ու այդ նեղություն չեմ կրել ոչ մի անգամ դա։ Ընդհակառակը իմ մոտ եղել է անընդհատ ոգևորության շրջան։ Ես չեմ էլ հասցրել մտածեմ, դա լավ է, վատ է, շատ արագ ռիթմի մեջ է եղել իմ կյանքը։ Ու ես էլ չեմ մտածում, դա ում համար է, ինչի համար է, ընտանիքի համար է։ Դա ուղղակի ես ամեն առավոտ էլի անելիք ունեի աշխատանքի գնալիս։ Ու ամենակարևոր բանը, որ ես անում էի, ինձ դուր էր գալիս մարդկանց հետ դիալոգները։ Այդ ճակատագրերի մեջ, չէ՞ որ ես մի գործով եմ զբաղվում, ով մի մետր քառակուսիում շատ նեղ անձնական խնդիրներ կարող ես քննարկել, չէ՞, շատ մոտ հարաբերություններ ստացվում, ես բոլորի ճակատագրերում հասկանում եմ, որ ես միակը չեմ, ու հանգիստ կարելի է չբարթացնել կյանքը, այլ լուծել ամեն ինչ ավելի արագ հասնել լավ արդյունքի։ Այդ մարդկանց ճակատագրերը, որ նույնիսկ քեզ եթե թվում ա, որ ինքը հոգս չունի, ինքը շատ մեծ հոգս, նաև տխրություն կամ ինչ-որ մի հատ բան ունի կամ որևէ կոմպլեքս ունի, ես ինչը որ հնարավոր էր սովորել ու դա չանել, ես արագ դա էլ էի համարում ձեռք բերում, ես դաստիարակվում էի իրենց ճակատագրերով էլ։ Իմ համար դա մի ժամանակ էր, երբ ես ինձ սպունգ էի զգում, անընդհատ կլանում էի, որ փորձեմ ինձ իմ ուզած տեսակին հասցնեմ, ինչ ունեմ գենետիկ ունեմ, ինչը ընտանիքը կտա, եւ ինչը հնարավոր է
30% ես ինձ ստեղծեմ այնպիսին, ինչպիսին պատկերացնում եմ մարդուն։ Կարևոր է, որ ինչ ձևով ես ինձ պատկերացնում եմ ապագայում, դրանից ոչ մի փուլ չհանվի, այսինքն դրա մեջ շատ մեծ տեղ էր գրավում իմ բարձրագույն կրթությունը, որը ես լուծեցի այդ խնդիրը հետագայում ինձ համար, ես շատ լավ տարիներ ունեցա, բայց հասկացա, որ դրա մեջ չէր որևէ բան, որ ինչի համար ես սկսեցի, ես ուղղակի ինչ անեի, անելու էի տենց ոգևորված։ Ես ինչի մեջ մտնեի, տենց էի լինելու։ Քեզ ամեն դեպքում որպես ինքնավստահ աղջիկ էին մեծացրել, որը անկախ բոլոր խնդիրներից հավատում էր իրեն և առաջ գնալու մղմանը, թե կյանքը քեզ այդպիսին դարձրեց ու շատ արագ հասկացար, որ պետք է հավատալ քեզ ու նպատակիդ։ Ինձ ինքնավստահ աղջիկ չեն մեծացրել, ես չեմ հիշում, որ մեր տանը ընդհանրապես առհասարակ գովասանքներ հնչեն մեր երեխաների հասցեին, մի քիչ գուցե սխալա, բայց դա երևի մեզ ստիպել է ավելին անել, բոլոր երեխաներն ա մեր տան վերաբերվում, ես չեմ առանձնացել հատուկ երեստված երեխա, երբեք չեմ եղել, բայց ես միշտ ունեի կյանքի իմ տեսլականը, բոլորից տարբեր, ու անընդհատ գնում էի դրա հետևից, դա ասում եմ փոքր ժամանակվանից, տան անդամներից անընդհատ տարբերվում էի, անընդհատ, բոլորը խոսում էին մի հարց շուրջ, մի կերպ, ես անպայման կհայտնվեի հակառակ կողմում, դրա համար կպատժվեի անպայման, բայց անընդհատ փորձում էի դիմացինի տեսանկյունից նայեմ այդ նույն խնդրին ու փորձեմ դեռ արդարացնել, հնարավոր է արդարացնել դիմաց տեսանկյունը, թե չէ, այդ անընդհատ ինքս իմ հետ վեճի մեջ, մամայիս ու տան անդամների հետ անընդհատ հակադրվելով, ես այդ հավատը իմ նկատմամբ ձեռք էի բերում, որտեղ անդադ ասում էի, չէին ընդունում, ես ստիպված անում էի, որ հավատան։ Ու ընդհանրապես ես ինչը բարձր արդեն ասում եմ, իմ համար նենց է, որ դա պետք է սկսվի կատարվել։ Հակառակ դեպքում դու մեծախոսում ես։ Քեզ շատ խիստ միջավայրում են մեծացրել։ Շատ խիստ, այո։ Մեր տունը շատ ավանդական հայկական ընտանիք է եղել, մամա շատ խիստ։ Ես սիրում եմ իր խստությունը, բայց հիմա որ նայում եմ ուրիշ մամաների այդ ժամանակվա կամ հիմա այս պահին սերունդները ոնց են դաստիարակվում, ես հասկացել եմ, որ այդքան խիստ պետք չէր լինել մեր նկատմամբ, որտեղ միևնույնն է միջուկի հարցը, դու կամ երեսառնող ես կամ չէ, ես կարծում եմ, որ մեր նկատմամբ այդքան խիստ պետք չէր լինել, բայց դա մեզ տվել է համեստություն, օրինակ ես շատ հաճախ զգում եմ իմ ընտանիքում, որ գուցե դա թեր արժեքության նման լինի այդ համեստությունը բոլորի մոտ, բայց ինձ դուր է գալիս, երբ որ կողքից են քեզ համոզում, որ դու այս կետին հասել ես, օրինակ ինչ շատ դժվար է համոզել, որ ես հասել եմ, ես պիտի գամ դրան, ինքս կամ ավելի ուշ եմ գալիս, քան բոլորը տեսնում են դա, այ հիմա ես քո հետ խոսում եմ, ինձ նկարագրում են օրինակ ղեկավար, ես մտածում եմ, բայց ղեկավար լինելու համար երևի ավելի շատ բան էր պետք, անընդհատ ոնց որ ինքս իմ նկատմամբ մի րոպե ուշ եմ հավատում այդ վիճակին։ Իսկ այդ խստության մեջ այն տարիներին զգում էր այդ քնքշանքի ու ինչ-որ առումով փափկության պակասը։ Քանի որ տանը մայրիկից բացի նաև իմ հարսն էր շատ մեծ դեր կատարում իմ խնամքի մեջ, որտեղ որ մայրը շատ խիստ էր լինում, անպայման լրացնում էր հարսս։ Ես ուղղակի մանիպուլյատոր երեխեքի նման, ես գիտեի, որ հարցը ու մոտ պետք է քննարկեմ։ Եվ դրանից էլ այս վերջերս մի զրույցի ժամանակ տեքստ լսեցի ու ինձ շատ մտածել տվեց։ Ես դրանից դարձել եմ գոյատևող, որ երբ որ դու մի մարդու կողմից չես դաստիարակվում, դու բազմաթիվ մարդկանց մեջ ես մեծանում, դու գիտես ճիշտ պաշտպանվել, դու գիտես խոսքդ մտածված արտահայտել, որովհետև դա միանշանակ չի անցնի, օրինակ եթե միայն մամաս լիներ, միանշանակ էր իր կարծիքը, չէ, իսկ ես նենց էի կազմակերպում, մտածում մի վարկյան ուշասում, որ տան անդամների բոլորի կողմից ընդունվի այն, ինչ որ ես հիմա ուզում եմ ունենալ կամ անել, դրանից ես դարձել եմ ավելի լսող, դա օգտագործել եմ նաև հաճախորդների մոտ, որովհետև բոլորի կարծիքը հնարավոր է եղել իմ մոտ սենց անալիզի ենթարկել, դա ինձ օգնել է շատ։ Իտեպ շատ հետաքրքիր օրինակ կա, մենք սովոր ենք, չէ, որ հարսի հետ հարաբերությունները պիտի վայ լինեն, ու ձեզ մոտ լրիվ հակառակն է, այդ շատ ջերմ հարաբերությունները կան, նաև հիմա աշխատանքային առումով քո հարսը քո հենակներից մեկն է, կարելի ասել։ Անահիտը շատ լավն է, բայց հաշվի առնենք, որ
Այդտենց չէր կարող շատ լիներ մեր հարս ու տալ հարաբերությունները, որտեվ ես 3 տարեկան էի, երբ ինքը մեր տանն էր, 17 տարի տարբերությամբ, բնականաբար ես ենթարկվում էի, բայց գիտեք, որ տարբերակով Եմ որ ասում եմ, կքնեմ, բայց ձայնս չեմ կտրի, անընդհատ ես մեկ այն կարծիքը բարձրացում էի, իհարկե ենթարկվում էի իր ասացներին, որտեղ այլ ընտրանք չունեի, բայց միևնույն է, իմ հեղինակավոր կարծիքը բարձրացում էի նոր. Անահիտը իմ ամենաամուր հենարաններից մեկն է, ամենաշատ նա հավատացել ինձ, միշտ իմ մեջ ավելի մեծ ներուժակը տեսել, քան որևէ մեկը, անընդհատ մղել է առաջ, ես երջանիկներից մեկն եմ, այ բայց աշխատանքում, երբ որ իմ հարսը եկավ դարձավ, մենք մի աշխատանքի մեջ կոլեգաներ դարձանք, մենք հայտնաբերեցինք երկու իրարից տարբեր, իրարամերժ մարդիկ, ու այդ մեր վերադասավորվելը որպես աշխատողներ իրար հետ, բավականին երկար տևեց, հիմա նորից անցել է այդ խնդիրը, բացառապես ազատ ենք իրար հետ, ու շատ ուրախ եմ, որ հենց մեկ-մեկ ասում են, չէ, բարեկամների հետ աշխատելը դժվար է, ես ունեմ երկու ձևի փորձել ու հասկացել եմ, բարեկամի խնդիրը չի, միջուկի խնդիրն է, մարդը կամ հավատարիմ է, կամ չէ։ Աշխեն, դու այն ժամանակ մտածում էր, այ կմեծանամ, կտեսնեք։ Այո, միշտ, ես միշտ իմ հարսին, իմ մամային բան եմ ապացուցում անընդհատ, որովհետև իրանք միշտ ասում են, էլի դու խոսեցիր, ես այդ ստիպված նորից ադարձնում եմ գործ, ես միշտ այդ պրոցեսի միշտ դրա մեջ եմ։ Իսկ ինչպիսին ես դու որպես մայրիկ, որովհետև մենք գիտենք այն աղջիկան, որը զրոյից ստեղծեց ամեն ինչ, կայացավ, բայց չգիտենք այն մամային, որը այսօր դաստիարակում է երեխաների։ Շատ ռեալ եմ մտնում, որ իմ երեխաները նույն մսից ու արյունից են, ոնց որ բոլոր մարդիկ։ Բացարձակ չեմ զարմանում դրա վրա, որ վայ, իմն են ինչ-որ տարբեր են, բան, բայց ես շատ ռեժիմով կանոնավոր երեխաներից մեծացրել եմ, որովհետև դա միակ ճանապարհն էր, որը չէր խանգարի իմ աշխատանքին, այսինքն ամեն ինչ, ինչը կարա հունից հանի այսօրվա, օրինակ, գրաֆիկը, ես դրա դիմաց նախապես առնում էի, օրինակ, չէ լինում, որ իմ երեխան ուղակի լաց էր, չէ լինում ուղակի, ես նախապես ինչ հնարավոր բան կար, փորձում էի կանխեի, որպեսզի երեխան համինքը հանգիստ լինի, այդ հանգստությունով հնարավորություն տա ես աշխատանքում լինեմ խաղաղ, որովհետև բնականաբար ցանկացած մայրիկի համար, եթե երեխա տանը նորմալ չի, աշխատանքի վայրում դա զգացնել կտա, չէ, ինչ որ միտով, եվ աշխատանքի դվորակի, եվ խոսքերի տնտրության, եվ պահվածքի դրա, անդհատ կազդեր, ես շատ ծայրահեղական բնավորությունն եմ, շատ խիստ, ոնց որ գերմանացու ռեժիմով այդպես խոսքա չէ, գերմանացու պես եմ պահում ինձ, բայց իրանց համար ամենափոքր ընկերն եմ, կարամարնեք ամբողջ մի օր լեգոն սարքեմ, դառնամ մեծ տուն, երկու վարկանում փշրեմ, սենց ու իրանց ճղայնացնեմ, ասենք ամենավատ մանկական խաղը ես անեմ, կարող եմ ընդհանրապես օրեր ունենալ, երբ ոչ մի ռեժիմի չենք ենթարկվում, ես էլ հետները ընդհանրապես չենք ենթարկվում, հիմա տղաս բավականին մեծ է, ես ձևը գտել եմ, մենակ կարող եմ ընկեր լինել իր հետ, հակառակ դեպքում այս պետքան էլ այդ տարբերակը չի աշխատում այս տարիքում, 18 տարեկանում արդեն պետք է հաշվի նստել իր կարծիքի հետ, ու ես լավ հիշում եմ, թե ոնց իմ կարծիքը չէին հաշվի առնում, ես դրանից հենց հունից դուրս էի գալիս, մտածում եմ, չէ, ես պետք է լսեմ, գուցե մի խելոք բան ասում է, ու շատ հաճախ լինում է, որ մենք միասին ենք որոշում ներկայացնում, այդ առումով լավ է, իսկ փոքրը շատ էմոցիոնալ է, պետք է իր բաժին սերը տաս, ես ուղղակի աշխատանքի վայրում ընդհանրապես չեմ սիրում, որ զգացվում է մամա, որտեղ ինձ համար մաման պետք է լինի տանը, եթե դու արդեն դուրս ես եկել աշխատանքի, դու ընդհանրապես չպետք է զգացնել տաս որպես հոգսաշատ մամա, կամ ասենք երեխան հիմա լավ չի, կամ ինչ-որ մի բան, պետք է լինես աշխատող, որևէ հաճախորդի, հետաքրքիր չի քո երեխայի ջերմությունը։ Աղջիկդ էլ 10 տարեկան է, աղջկատ կարծիքը եւս այդպես հիմա լսում ես, թե ասում ես դեռ կմեծանա։ Լսում եմ, մեկ-մեկ երբ որ ինքը տենց իր հեղինակավոր կարծիքը հայտնում է, ճղայնանում եմ, որովհետև գիտեք, բալանս պետք է պահես լսելու և չլսելու մեջ, որ շատ է ստեղ տալիս իր ասացին, ինքը սկսում է քեզ կառավարել, ցանկացած երեխա կկառավարի քեզ, եթե էմոցիոնալ դաշտը այնքան թուլացնես, որ ինքը անդադ կարողանա տեղ աշխատել, կթուլանա, ես փորձում եմ բալանսի բերել, բայց երեխաներս, օրինակ տղաս ինձ նմանա զսպված էմոցիաներով է շատ, աղջիկս հայրիկի նման է շատ էմոցիոնալ է, ես իրանց ուղղակի տարբեր եմ վերաբերվում, իրանք էլ դա նկատում են, որ տարբեր, նույն հարցը երկուսի համար տարբեր կերպ ալուծվում մեր ընտանիքում։ Ինչ որ առումով դժվար է քեզ պատկերացնել,
տանը ինչպիսին ես, որովհետև այդ որքան էլ դու ասես, ես ինձ ղեկավար չեմ անցալում, կազմակերպի չեմ անցալում եւ այլն, մենք ինչ որ առումով տեսնում ենք բիզնես լեդի։ Ես տանը մի փոքրիկ անկյուն վերցնող, այդ տարածքում մնացող, ծերացող մարդ եմ, ով մի քառակուսի մետրում կարա ապրի, որևէ բան չպահանջի։ Ես արդեն քանի տարի գնում, այսքան որ գնում գալիս եմ կամ ինչ որ չէ, անընդհատ դիսկոմֆորտ է, ինչքան էլ չլինի, չէ՞, մարդկանց համար թռիչքները, տարբեր երկրներում, երկու երկրում ապրելը եւ վերջո որևէ տեղ հիմնված չլինելը մի քիչ դժվար է, չէ՞։ Բայց այդ իմ բնավորությունը, որ եթե այս րոպեին պետք է սենց անել, հարմարվում ենք այս ամեն վիճակին, դա հենց այդ բնավորությունն է, որ ես տանը այդ շատ ավելի փափուկ եմ, քան աշխատանքում ինձ թվում է, որովհետև երբ որ տուն էի վերադառնում, իմ երեխաներին տեսնում, ամեն ինչ անում էի, որ մինչ ինձ խնամքի բոլոր ամեն ինչ process-ները կատարված լինի, որ ես կարողանամ խաղալ իրանց հետ, ու իրանք փոքր ժամանակ ինձ հիշում են ավելի լավ։ Օրինակ իմ մոտ չի եղել, որ ես տները թափելու համար իմ երեխաներին պատժեմ, որովհետև այդ ժամանակ այնքան քիչ էր, որ ես զբաղվում եմ օրինակ ժամանցով, որ իրանք լավ հուշերով մեծանան։ Կարող է մի քիչ խորամանկ քայլեր, բայց ես ուզում էի իմ երեխաները ոչ թե իմ են, օրինակ մեր ժամանակ այն տապեճկայով ծեց ուտելն էին երեխեքը հիշում, ով մամայից ծեց չի կերել, դա ճիշտ չի բան, բայց ես աշխատում եմ այնպես անել, որ իրանք անընդհատ հիշեն լավ հիշողություններ։ Խաղալիքը թափելու համար չէին պատժվում, հաստատ չի պատժվել իմ երեխան դրա համար։ Իսկ քեզ մոտ կար զգացողություն, որ աշխատանք է աշխատանք, բայց ես կարևոր բաներ բաց եմ թողում ընտանեկան շփման մեջ։ Շատ, շատ, շատ բան եմ բաց թողել։ Ես այնքան բան եմ բաց թողել, Ամալիա ջան, ես հիմա անկեղծ կասեմ, իմ երեխաները ինձ չեն ճանաչել, իմ երեխաները ինձ այսենց հաղորդումներից կարան ճանաչեն, տարբեր պատմություններ լսեն, շատ բան եմ բաց թողել, ու բաց եմ թողել շատ զուսպ, շատ առանց դրա մասին անընդհատ լացելով, այտենց ես ընդհանրապես խեղճ կերպար չեմ սիրում, ինձ չեն դաժե պատմությունները, որ խեղճ մարդկանց մասին ալում, ես չեմ սիրում շատ լսել, որովհետև խեղճությունը դա մի քանի վարկյան է, քեզնից պահանջվում է որոշում, եվ այդ խղճությունը կարա անցնի, կարա խնդիրներ լուծվեն, որևէ բան չլինի, ընդհակառակը դու մի քանի հոգի քեզ նման մարդկանց էլ առաջարկես քո օրինակը, դրա համար շատ վատ եմ զգում, որ չեն ճանաչել ինձ, հիմա ես փորձում եմ ավելի գիտակից տարիքում իրանց շատ բան պատմել իրանց մանկությունից։ Չեն ճանաչել, որովհետև իրենք նույնիսկ քո պատմությունը չեն իմացել։ Երբեք չեն իմացել, իմ տղան, որ հիմա բավականին հարցեր է տալիս, ես քանի որ իրանց հետ ապրել եմ, ինձ թվացել է, որ պրոցեսում են, իրանք էլ են տեսնում, բայց ես փաստորեն չեմ խոսել ընդհանրապես, չեմ խոսել, նույնիսկ տանը, քանի որ եկել եմ տուն, որպեսզի իրանք հոգսաշատ չդառնան, լրել եմ այդ թեմայի շուրջ ու զբաղվել եմ իրենց, ասենք, խաղով կամ ինչ-որ մի լավ ժամանցով, փաստորեն բաց եմ թողել նույնիսկ իմ բնական էմոցիաները իրենց պատմելու հնարավորությունը։ Ես չգիտեմ այդ լավ է թե վատ է, ես չգիտեմ, որ հիմա իմացածն էին իմ ամբողջ ճանապարհը, ոնց կներ վերաբերմունքը իմ նկատմամբ, բայց կարծում եմ, որ ես փորձել եմ չծանրաբեռնեմ իրենց։ Դու խեղճությունից այդպես վանվում ես ինչ որ առումով, նաև որովհետև այդ ամենացավոտ ու ինչ որ առումով նույնիսկ խեղճ կետից սկսեցիր եւ բարձրացար ու ամրացար ու ջնջեցիր ուղղակի այն ամեն ինչի, ինչ որ կար մինչև այդ։ Ամալիա, ես խեղճ կարելի ասել որպես մարդ երբեք չեմ էլ եղել, գուցե եղել է օրինակի համար պահիտակ վատ պայմաններ ապրելու համար, որ ինձ թվում է մեր թվականների համար 90-ականների համար այնքան բնական էր, որ ես նույնիսկ դա չէի զգում, որ դա տարբեր եմ ինչ-որ մեկից։ Ես գուցե հիմ այս հեռավորությունից նայում ենք այդ ժամանակվա մեր ապրածին, մտածում ենք, որ դա շատ վատ էր, բայց տվյալ պարագայում, երբ որ ես դրա մեջ էի, ես չէի համարում, որ դա խեղճություն է։ Ընդհանրապես ես ասես լացկա անվնվացող մարդկանց չեմ սիրում։ Ես դա հասկանում եմ, ուղղակի տես, ամեն մեկս ինչ որ առումով պաշտպանական մեր ռեակցիաներն ունենք, օրինակ ես 90-ականները բացարձակ չեմ հիշում, ես այդ 90-ականների բարդությունները բացարձակ չեմ հիշում, ես մենակ լուսավոր լույսն եմ հիշում, այսինքն 90-ականների իմ հիշողության մեջ լույս կա, բայց երբ ես շատ խորանում եմ, ենթադրում եմ, որ ինչ որ բաների մեջ բլոկել եմ, ու այնպես եմ բլոկել, որ ես դա ուղղակի չեմ հիշում,
Ու հիմա քեզ ինչն եմ ուզում հասկանալ, արդյոք երբեմն երբ մենք ինչ-որ մի բան այսպես շատ կտրուկ մեզնից հեռացնում ենք, դա այն մի բանն է, որը մեր մեջ միտեղ սենց կա, բայց մենք դա մեզնից այսպես հեռու ենք տանում։ Հա, ես արագ դուրս եմ գալիս այսպես վիրավիճակներից, մաքսիմալ հենց զգում եմ, որ դա կարող է ինձ նեղացնել, տխրեցնել, ընկճել, բերել մի հատ կետի, որ իմ համար լավ չի եղել այդ օրը, կամ այդ իրավիճակը իմ համար տխուր է եղել, խեղճ է եղել, օրինակ, ես ուղղակի դրանից փախել եմ անընդհատ հեռու։ Իսկ ո՞նց եմ փախել, ոչ որևէ, անընդհատ ինքս աշխատելով։ Ես միակ բանը, որ հասկացել եմ, մարդ կարա իր աշխատանքով, ոչ թե շատ աշխատանքով, շատը կարևոր չի, Ամալիա, ընդհանրապես աշխատելուց քանակը չի կարևոր, կարևորը մտածված պետք է աշխատել, պետք է շատ կարճ մնալ որևէ վիճակում, մի պլանկայի հասար, հաջորդի մասին պետք է արդեն մտածես, կոմֆորտնի զոնա անկնողներից չեմ, ես ինձ միշտ տեղադրում եմ դիսկոմֆորտ տարածքներում, միակ աճ գրանցելու եղանակը ես դրա մեջ եմ տեսնում, դու պետք է քեզ տեղադրես այնպիսի տեղ, որտեղ քեզ դժվար է, այդ լուծելուց քո կարգավիճակը լավանում է, ու ես անընդհատ փախտում եմ այդ քո ասած խեղճությունից, ինչի, որովհետև ես կարայի հանձնվեի ճակատագրին, ասեի, դե ես մեղավոր չեմ, որ իմ կյանքում, օրինակ, ես մարդը չկա, այն մարդը չկա, ես այսինչ բանը չունեմ, ու տենց լացկան դեմքով ապրեի, ես իմ շրջապատում ունեմ տենց շատ մարդիկ, առ այսօր նույն ճակատագրին են, նույն բազմոցին նստած, չէ, ես դրանից եմ փախել, ավելի շատ այդ թուլացող մարդկանցից եմ փախել միշտ, խուսափում եմ առանց հասկանալու որևէ վատ իրավիճակում երկար մնալուց, ու վախենում եմ միշտ, որ չգիտակցեմ, որ ես երկար մնացի այդ վիճակի մեջ, կորցեցի ժամանակ, չարեցի ոչինչ, անընդհատ լարված որևէ բան եմ անում, որ ավելի խաղաղ վիճակի հասնեմ, ես չգիտեմ, գուցե դա համար մարդիկ հոգեբանները ասեն, ստրես ունի, չգիտեմ, ուրիշ մի բան ունի, ես չգիտեմ, բայց ես գիտեմ մի բան, ես չեմ կարա տեղավորվեմ նույն ապսեի մեջ երկար ժամանակ։ Ես ուզում եմ խոսենք նաև քո ու ամուսնուդ հարաբերությունների մասին, որովհետև քո կյանքի այդ ամենադժվար էտապում, նա կար քո կյանքում, բայց ինչ-որ առումով թույլ չէր տալիս խառնվել քո խնդիրներին։ Խնդիր չէր ստեղծվում հենց այդտեղ, որովհետև տղամարդիկ բնույթով, հա, ինչ-որ առումով ձգտում են նաև իրենց կողքի կնոջ խնդիրը ինչ-որ առումով թեթևացնել, լուծել։ Ամուսնությունը իմ համար միայն շատ բարդ մեխանիզմը իրենց ներկայացնում, դրա վրա ազդում են ժամանակի բարքերը, ազգությունը, արդեն ընդունված մենտալիտետը, տվյալ մարդու տեսակը, ես, քանի որ խիստ ընտանիքում մեծացած աղջիկ էի, դրա պլյուսները կրելուց հետո ես բնականաբար շատ նեղվում էի այդ չարդարացված չիկարելիներից, չէ, հայկական ընտանիքից էի շատ, որ լիքը բան չէր կարելի ու առանց բացատրության չէր կարելի, ես անընդհատ փնտրում էի մարդ, ով ինձ կընդունի նենց, ոնց ես կամ, ու մարդ, ով ուղղակի ինձ չի ասի, չի կարելի, որովհետև ես մի կարևոր բան գիտեմ, ինքս ինձ այնքան չէր եմ ես ասում, մեկ էլ դրա ինստով, որ մի փոքրիկ բան ուզում եմ, արդեն հասել, մտածել եմ, բարձրաձայն ասում եմ, սա կուզեի անել, ու անտեղի ուղակի ասում են, չէ, ես դրա ինձ խորը վիրավորվում եմ, խորը, որովհետև ես տեսակով մաքսիմալ փորձում եմ արդից շոգտվել, և անընդհատ, որ պետք է ընտրեի, օրինակ, եկել էր ժամանակը, որ ես ընտրում էի, ես Էդգարի մեջ գնահատում էի, որ ինքը ինձ իմ նման ընդունում է, ոնց ես կամ, և ես իրայից շատ հանգիստ էի, իհարկե միշտ ճակատագիրը քեզ կբերի բնավորության այնպիսի գծեր, որոնք դու չէիր նախատեսել, որ դու դրա հետ չես կարող համակերպվել, հիմա էլ մեր զույգի մեջ կա անհամատեղելի բնավորություններ, որ ես այդ ձևով, այդ հարցը տենց չէի լուծի, բայց այդպես է լուծվում, որովհետև մենք երկուսով ենք ապրում, այսինքն մի բանից փախտում ես, մեկ ուրիշ բանի մեջ կարող ես դու հայտնվել, Էդգարը մաքսիմալ փորձել է ինձ օգնի, անընդհատ ինձ օգնել է, և ինքը իմ մասին ավելի մեծ կարծիքի է, ճիշտն ասած, մտածում է, ես ավելին կարող էի անել, ես ծույլ եմ, ուղղակի չեմ ուզում անեմ, ես ծույլ եմ, պատկերում իր համար, ես կարայի այդ ավելի շատ արած լինեի ինչ-որ բաներ, ուղղակի ինքը հիանում է, որ իր թույլ տվությամբ, թե չգիտեմ, օրինակի համար համաձայնությամբ, մի բան պսակվում է հաջողությամբ, անընդհատ կոգնի, ինչ անհնար վիճակ կա, փորձի հարթել, որ ես հասնեմ այդ մասնագիտական հաճելի իրավիճակին, բնականաբար ես դրանից օգտվել եմ շատ, եթե ինքը այդպիսին չլիներ, գուցե ես նաև
այսքան չփորձեի աճել։ Գուցե ես ցուլանայի, գուցե մտածեի, որ անելիք չկա։ Ես ուղղակի ընտրեցի մարդ, ում հետ կարող էի առօրյան կենցաղը հանգիստ կիսել։ Ընտրել մի ամուսին, ով քեզ չի խանգարի, դրա մեջ նախանձ չի ունենա, թեկուզ խանդ չի ունենա, մասնագիտական խանդ չի ունենա քո նկատմամբ, և իր չի օգտագործի իր ամուսին լինելու փաստը քեզ արգելելու համար, որովհետև ասում եմ, ես գիտեի, որ ես չեմ ուզելու երբեք, չի լինելու իմ կյանքում, ես ուզենամ մի բան, որ ամբողջ մարդկության համար անթույլատրելի է, ու ես ուղղակի ամբիցիայի համար ուզում եմ։ Շատ ադեկվատ մտածված մի բան, որ ուզեմ, նույնիսկ կվիրավորվեմ, որ արգելեն։ Դա լինի մամաս, թե ամուսինս։ Դուք համադասարանցիներ եք, չէ՞։ Այո, դասարանցիներ ենք առաջ, ասում ինչ մեծ, ինչ ծնվել եմ, դիմացս կանգնած է։ Այո, առաջի դասարանից մի դասարանից ենք, բայց ես այնքան հետաքրքիր բան պետք է ասեմ։ Ինձ թվում էր, ես տասմատի պես ճանաչում եմ, բացարձակ չեմ ճանաչել, որովհետև դու ամուսնության մեջ բացահայտում ես այնպիսի հատկություններ, որը կապ չունի ընկերական շրջապատի հետ, ընտանիքում շատ իրարից տարբեր մարդիկ ենք, շատ, ինքը շատ ռոմանտիկ է, ես շատ ռեալիստ եմ, և դա երբեմն խանգարել է, ես ընդհանրապես ռոմանտիկ չեմ, իսկ Էդգարը էմոցիաների կույտ է, իմ աղջիկն ու Էդգարը, ես օնլայնում զարմանում եմ այդ նույն հարցին, ոնց են լուծում տալիս, մտածում ոնց կարելի է դա կարևորել, որտեղ դրա տակ ավելի մեծ խնդիր կա, ես անընդհատ այդ տակի շերտն եմ մանգալիս, ինչի վրա է հենված այս պատմությունը, ինչի վրա է հենված այս պատմությունը, ես իրանք այդ րոպեի, ծիծաղի, բանի, այնց լավ տրամադրության վրա հենված, կարան ամեն ինչի մասին լավ կարծիք ունենան, ինձ թվում է ես այնց մի քիչ այդքան լավատես չեմ, ինչքան իրանք։ Դու քան տարեկանում ամուսնացած ես։ 20։ Եթե չեմ սխալվում, այն ժամանակ նաև սոցիալական տարբերություն կար ձեր։ Այո, իրանք շատ լավ էին ապրում, մտածում էի հիմա կողքից կասեն այս աղջիկը ո՞նց գնաց այնց լավ ապրող ընտանիքի հետ, ասենց ընտրեց, ամուսնացավ, գործ բռնեց, հետո փոխվեց ամեն ինչ, Ամալիա ջան, ուրիշ մի հատ խնդիր էլ կար։ Ես համարում եմ Էդգարի շատ սիրունատես, մտածում եմ, պատկերացնում ես իրանց տան անդամները ասում են, մեր տղեն սենց սիրուն, խի գնաց այս աղջկան ուզեց, ես դրանից էլ էի ամաչում շատ, մտածում էի երևի հարմար չենք, բայց ամեն ինչ հենց դրանից, որովհետև ես չէի կարող համակերպել, որ դա տենց է, փորձում էի փոխեի, անդադ վազում էի, որ դա փոխվեր, այսինքն ինչը որ կարա խանգարի հարաբերություններին, փորձում եմ մաքրեմ, որ մնա զուտ արդեն զգացողությունները, մարդը մարդու հետ ազնիվ մնա։ Դու ինքդ նշեցիր, որ հիմա կասեն գնաց, շատ հարմար ամուսնացավ եւ այլն, չկար պահ, երբ քո հաջողությունները, որոնք արդեն սկսվեցին, իսկ դրանք սկսվեցին նաև ամուսնական կյանքին զուգահեռ, վերագրում էին ոչ թե քեզ, այլ ամուսնուդ և իր ֆինանսական կայունությանը։ Ամելի ջան, դա դպրոցական տարիներն է, դրանից հետո, քանի որ ես շատ շուտ սկսեցի ոտքի կանգնել դպրոցի 17-18-ում, այդ խնդիրը շատ արագ սկսեց չեզոքանալ, դպրոցական տարիներին գուցե շատ նկատելի լիներ, բայց հետո ասում եմ, անցավ, որտեվ ես ավելի շատ կարծում էի, որ օքեյ, եթե օրինակ, եթե իրանց ընտանիքը կայունա, ֆինանսապես կայունա, բայց դա Էդգարը չէր, չէ՞, իր ծնողները, իր ընտանիքներ, ես ամեն ինչ անում էի, որ անձամբ ես ինձանից որևէ բան ներկայացնեմ, որ ընտանիքին դա նույնիսկ խնդիրը չհասնի, իմ ընտանիքին նույնիսկ խնդիրը չհասնի, ինձ ինձնով գնահատեն։ Իսկ քեզ հեշտ ընդունեցին։ Գիտեք ինչ խաղաղ ընտանիք էր Էդգարենց ընտանիքը, ես ոնց որ գնացած լինեի, ոնց որ չհավատայի այդ խաղաղությանը։ Մեր ընտանիքում տղամարդիկ սենց շատ դոմինանտ էին, ընդհանրապես կինը պետք է արա, մենք 6-7 հոգով ոտքի էինք կանգնում, երբ որ իմ եղբայրը գալիս էր տուն, ոնց որ պետք է անցնենք պասպորտ կոնտրոլ, ով ինչ է հագել այսօր, ով ինչ է արել, ով ինչ է կերել, ով ինչ չի արել, այդ սաղ անցնում էինք մենք տան մեջ, բոլոր անդամներով սկզ մամայիցս մինչև ամենափոքր երեխան, մենք անընդհատ հաշվետու էինք, հետո հանկարծ ընկնում եմ մի ընտանիք, ով որտեղ Էդգարի պապան շատ սիրում է իր մամային, ամեն ինչ անում, ասենց խաղաղ, իրանց տանը ամեն ինչ խաղաղա լուծվում, մտածում էի կամ ես կինոյ ա, կամ ես ճիշտ չեմ իմացել կյանքը ոնց է լինում, այդ խաղաղությունը իմ համար սկզբում նույնիսկ դիսկոմֆորտ էր, չէի հասկանում հիմա ես այդ տարածքում ոնց պիտի պահեմ ինձ, հետո հասկացա, որ մարդիկ ուղղակի մեկը մեկի վրա ճնշում չի գործադրում, շատ հանգիստ ապրում են, այդ րոպեին ես հասկացա, որ ճիշտ ընտանիք եմ ընտրել իմ երեխաների մեծանալու համար, իմ երեխաները իսկականից լավ գենով են,
Ես դրանով շատ եմ հպարտանում, որովհետև շատ կարևոր է դու ինչ ազգից, ինչ արյունից, արյունը ինչ որակներ ունի։ Հիմա տանը ավելի շատ ո՞րն է դոմինանտ։ Շատ խաղաղ այն առումով, որ ես մենակ Էդգարի հետ կարամ ժամերով, ասենք, ուղակի մեքենան քշեն գնանք ասենց առանց իմաստի։ Այսինքն ես իր այդ ժամանակ շատ առօրյայում կարամ անցկացնեմ, խաղաղ շատ, ես չեմ լարվում, չեմ մտածում գոհացնելու մասին, որովհետև մենք շատ պարզ իրար գիտենք, այդ առումով ինձ համար շատ լավ է, բայց եթե որևէ բան էլ պետք է սկսվի, դառնալ որևէ խոսակցություն, դա ինձանից է սկսում, անպայման ինձանից է սկսում, ես եմ ասես ինչ-որ բզբզում տան մեջ, որովհետև ես շատ եմ իմ ընտանիքին դրսից նայում, երևի դա սխալ է կամ հայկական է, բայց ես տենց եմ, անընդհատ ես դուրս եմ գալիս, դրսից նայում եմ իմ ընտանիքին, ու եթե մի բան նույնիսկ մեր ներսում հարմար է, բայց դրսում ճիշտ չի, ես դա անընդհատ կփորձեմ ուղղել։ Հայկական իրականության մեջ մի խնդիր կա, սովորաբար կանանց կարիերան ամուսնությունից հետո կանգ է առնում։ Քեզ մոտ հակառակը եղավ ու հասկանում ենք, որ այստեղ շատ կարևոր էր նաև Էդգարի գործոնը։ Բայց տես, երբ խոսում էինք ֆինանսական անհավասարության մասին, դու այսպես ժպիտով ասացիր, հետո ամեն ինչ փոխվեց։ Արդյոք չեկավ մի պահ, երբ նույնիսկ իրեն անցար քո հաջողություններով։ Տենց էլ եղավ, ամբողջ խնդիրը հիմա ավելի շատ, ավելի բարդ է, երբ որ հենց այդպես է փաստա, որ դու և կարող ես ֆինանսապես, և կարող ես ճանաչումով, դժվար է գիտեք լինել ճանաչված մարդու կողքին, ինձ թվում է ավելի դժվար է լինել ճանաչված մարդու կողքին, քան լինել ճանաչված։ Դա իր խնդիրները բերեց, բավականին լուրջ խնդիրներ առաջացրեց, բայց երբ որ ինքը խաղաղ է իմ հետ, իմ տեսակի հետ, այս պահին փորձում ենք պահպանել մեր ընտանիքը այնպիսին, ինչպիսին ինքը կա, անընդհատ ինչ որ դու պետք է որևէ կերպ քեզ պահես, որովհետև դու այդ մարդու ամուսինն ես, սովորաբար հակառակն է, չէ՞ լինում, օրինակ կանայքին, կանայք շատ հեշտ տեղավորվում են, գիտես, հայտնի մարդու կողքին, կանանց համար շատ դժվար է, բայց ավելի դժվար է, երբ որ քո կինն է լինում ավելի հայտնի, քան դու, շատ դժվար բան է, անընդհատ քեզանից ավելին են պահանջում, դու սովորական կենցաղային խնդիրներ պետք է չունենաս, բայց դու շատ սովորական ապրում ես իր բոլոր դժվարություններով, կյանքը զգում ես ամբողջ թերություններով, չգիտես ինչի, եթե դու չլինեիր այդ ընտանիքի գլուխը, դա չէր քննարկվի, բայց եթե դու այդ ընտանիքի գլուխն ես, ապա դա ասես ճոխացված քննարկվում է։ Իսկ երկուսի հարաբերությունների վրա դա որևէ կերպ ազդել է, ժամանակ աղել, որ ազդել է, այո, ազդել է, եթե Էդգարը այդքան չսիրեր, ինչքան սիրում է, հնարավոր չէր մեր ընտանիքը պահպանել։ Ինձ թվում է այդ առումով ինքը շատ բան է արել, գուցե ինչ որ մի տեղ էլ, չգիտեմ, բացի սերը երևի հասկացել է, որ ես դա չեմ անում իր դեմ, ուղղակի դա տենց ստացվում է, այդ աշխատանքը ունի այդ արդյունքը, դա բնական բան է այդ դեպքում։ Տես, հայտնիությունից բացի մեխանիկորեն, հա, ձևավորվում է ամբիցիոզ անհատ, քեզ հետ որպես անհատ դժվար է։ Շատ, ես իմ հետ եմ դժվար ապրում, շատ դժվար է, որովհետև ես ունեմ ինձ համար գծած սահմաններ, կարմիր գծեր, որոնք ես երբեք չեմ անցնում, չանցնելուց հետո բնականաբար թույլ չեմ տալիս որևէ մեկը անցնի, բայց շատ ավելի հեշտ կլիներ, որ ես այդ կարմիր գիծը մի քիչ փափուկ գծած լինեի ու մենք ավելի անխնդիր կլինեինք, ինձ հետ իհարկե դժվար է, դժվար է, բայց եթե իմ ամբողջ ամբիցիաներ, ամբիցիա, այնպես շատ ամբիցիոզ չեմ, բայց եթե դրա անունը դնենք ամբիցիա ու ասենք դրանց նպատակը ավելի լավ ընտանիք ունենալն է, բնականաբար այդ ամբիցիաները արդարացված են լինում, եթե այդ ամբիցիաները ուղված լիներ մենակ իմ ինձ, իմ շուրջ, իմ մասին, դա կլիներ բնականաբար էգոիզմ, բայց ես ինքս ինձնով ունեմ ընտանիքը առաջնահերթ պահելու խնդիր։ Իսկ դու հենց այն ժամանակ արդեն սիրում էիր Էդգարին, թե իր քեզ սիրելու եղանակը ստիպեց, որ սիրես իրեն։ Ոնց ես հարցը տվեցիր, ուրեմն շատ երկար ընկերություն էինք անում, այնքան էինք ընկերությունները, որ արդեն ձանձրացել էինք բոլոր մեր կողքի մարդկանց, այնքան էինք ձերկ-ձերկ բռնած գնացել այդ ճմնույն ճանապարհով, ես միշտ Էդգարին հետ էի ասում, ասում եմ, ես լավ չեմ հասկանում, ես սիրում եմ, թե չէ, բայց այն, որ քո սիրելու ձևը շատ եմ սիրում, ինձ թվում է, ես առանց դրա չեմ կարա ապրեմ, այդ ժամանակվա համար նենց հետաքրքիր էր, աղջիկը ոնց է ընտրում, 100 հոգու մեջ կընտրես այն մարդուն, ով քո ուզած ձևով է քեզ սիրում, չէ, ես ինչ որ կուզեի իմ նկատմամբ լիներ, դա լինում էր, հենց այդ ու առանց իմ հուշելու, առանց իմ ասելու, մեկ-մեկ ինձ թվում էր, որ մեր տան անդամները Էդգարին ավելի շատ են սիրում, քան ես, ինքը իմ ընտանիքին էր վերաբերվում նենց ոնց ես կուզեի, ու առ այսօր իմ զարմիկներին, որ հարցնես,
Եթե ես անգամ մի պահ բողոքեմ այդ քարից, իրանք չեն բողոքում։ Իրանք ընդունում են այդ քարին, որտեղ այդ քարին շատ-շատ են սիրում։ Ու հենց այդ էլ չէ, որ շինծու բան չի կարող լինել, մարդը չի կարող անընդհատ լավ վերաբերվել։ Ինքը այդպիսի մարդեր, այդ են հենց այն հատկություններն են, որոնք ես ուզում եմ ընտանիքում անպայման լինի։ Բնականաբար իր սիրո չափը, հետո ես ինքան էր սիրում, որ ես այդ հետ կանգնած սպասում եմ, մտածում եմ իմ տեղը, որ առաջ գնալու տեղ չեր թողնում։ Ասած տեղ չկար ինքը գնա։ Ինքը այդ ճանապարհը դեպի երկուսով գաք, մի կետում միանաք, ես միչև ուզում էի շարժվել, ինքը արդեն իմ դիմացն էր։ Ու արդեն այդ րոպեից որոշումը կայացվում էր անդա դեպի իր ուզածով։ Որ պահներ, որ հասկացար, որ չէ, դու էլ ես սիրում։ Ամալիա ջան, թե 20 տարի կյանքը իր բոլոր խնդիրներով, իր բոլոր խոչընդոտներով, իմ մեր մասնագիտական տարբեր ուղություններով մենք դեռ միասն ենք, ինձ թվում է դրանից լավ ինչը պետք է փաստի այդ զգացմունքի մասին։ Նույնիսկ ես շատ այդ առումով երևի առաջի անգամ եմ ասում, նույնիսկ ինձ չեմ ասում, ինչ եմ զգում, ես շատ լուրա իմ մոտ ամեն ինչ կատարվում։ Դու առհասարակ շատ զուսպ ես հենց էմոցիաների հարցում ու քեզ նայելիս գուցե շատ ավելի ամբիցիոզ ու ինքնավստահ տպավորություն թողնես, երբ խոսում ես, քան գուցե կաս իրականում, բայց այդ լուրը քեզ չի խանգարում հենց քեզ։ Խանգարում է, ես լինում եմ միշտ չընկալված, շատ է խանգարում, լինում եմ… Եթե դու ոչ մի բան չես ասում, քեզ կարող են քննարկել այնպես, ինչպես իրենց հարմար է։ Եթե դու բան չես ասում, ոչ մի բան չես ասում, այս դեպքում այդ խնդիրը անդադար առաջանում էր։ Մանր, շատ նուրբ, փոքր խնդիրներում ես շատ ավելի կրիտիկորեն եմ մոտենում հարցին, քան կյանքի գլոբալ հարցերին։ Օրինակ, շատ երկար տարիներով կարամ շատ լրջագույն խնդրի հետ ապրեմ ու նույնիսկ վախենամ այդ հարցը լուծեմ։ Բայց հերիքա, օրինակ, օթի գույնի իմ ուզածը չլինի, ես կարամ դրա մասին բարձր ասեմ։ Ու մարդիկ ոչինչ, իմ կողքի մարդիկ չգիտեն այն ինչով ինձ գոհացնեն այդ րոպեին։ Ես չեմ կարողանում բացատրեմ ինչից իմ դրամատուրգությունը ընկավ կամ ընդհակառակը բարձրացավ։ Շատ փոքր անեական բաներից ես ավելի տպավորվող եմ, ավելի արձագանքող եմ, քան գլոբալ հարցերում։ Ինչի՞ ես շփտում։ Ոնց որ դու ես այդպես մի տեսակ։ Բայց գիտես ինչի՞ց է, ես կարող ինչ-որ մի հատ շատ փոքր բանի շուրջ բռնկվեմ ու շատ լուրջ հարցի շուրջ այնքան հավասարակշռված ու համբերատար լինեմ, որ ես նույնիսկ զարմանամ, որովհետև առօրյա փոքր հարցերում այդքան հավասարակշռված չէ։ Այդ շատ, բայց… Չէ, ես խեց գետին եմ։ Ես առյուծ եմ։ Հա, այդ շատ հետաքրքիր բան է։ Ես հենց այդ էի ուզում ասեմ, որ երբ որ դու որևէ դաշտում շատ զսպված ես, այդ էմոցիաները բացահայտվում, արտահայտվում են մեկ այլ հարթակում։ Ու ես մտածում եմ, թող ոչինչ լինի, չարիքի փոքրագույնը, եթե ես այսպես առօրյայում կարամ մարդկանց այսպես ներվի վրա պահեմ, օրինակ այդ աշխատանքի շուրջ, ոչինչ, կարևորը մեր վերջնական արդյունքը, մեր կարևորագույն խնդիրը հրաշալի լուծվում է։ Շատ լուրջ հարցերում եմ ես շատ համբերատար։ Շատ լուրջ, որ մեկ-մեկ մտածում եմ, աշխեն, դու նույնիսկ վախկոտ ես, ոչ թե համբերատար ես, դու նույնիսկ վախկոտ ես, ինչը ինձ ոչ մեկ չի վերագրի, որ ես վախկոտ եմ, բայց ես բռնում եմ ինձ այդ մտքի վրա, որ գուցե ես ոչ թե համբերատարությունը, այլ վախը։ Դեռ հələ դրա պատասխանը չունեմ, այդ 55-ում կասեմ։ Հետաքրքիր մի բանի մասին էլ խոսեցինք, որը շատ կանացի թեմա է, երբ դու արտաքին առումով, քեզ ինչ որ առումով անհամապատասխան էիր համարում։ Այո, ընդգարա սիրուններ, ես չէ։ Դե հիմա ուրիշ է։ Ժամանակի հետ կանայք գտնում են իրենց ոճը, իրենց ճիշտ ներկայանալու տարբերակը ու նաև տարիների հետ ձեռք են բերում այդ ինքնավստահությունը, որը եղավ նաև քեզ մոտ։ Բայց ի՞նչ ճանապարհ անցար, որովհետև այսօր իմ առաջ նստած է ինքնավստահ կին և այդ ազդակները գալիս են ամեն դեպքում։ Իհարկե կարող են որոշակի կոմպլեքսներ լինել, բայց միևնույն է, այսպես անինքնավստահ կին նստած չի իմ առաջ։ Անինքնավստահի մասին դեռ շատ չեմ մտածել կամ ինքնավստահ, չէ, ես չգիտեմ, ճիշտ երևի երևում եմ։ Իրականում ինձ ով տեսնում է ինտերնետով, սոցցանցերով, միշտ ասում են, որ ոյ գիտեինք, ասենց բան, դժգոհ կամ խիստ կամ չգիտեմ,
ավելի խիստ են ինձ պատկերացնում, ավելի ամբիցիոս։ Մտածում եմ, ինձ նենց պահեմ, գոնե ինքնավստահ երվեմ, երևի շատ է լինում էտա, որտև իրականում անվստահ եմ լինում ինքս։ Հիմա դու օրինակ քո արտաքին տեսքից գոհ ես։ Ոչ թե գոհ եմ, գոհ լինելու բան չկա, դա մշտական process է, դու պետք է անընդհատ աշխատես ավելի լավը լինելու համար, բայց ես խաղաղ եմ իմ արտաքին հետ, հենց այն, որ նախորդ խոսքում ասացի, որ ես իմ մոդելը երբեք չեղա, հենց դրա մասին է, որ ես խաղաղ եմ ինձ հետ, որ ես պարտադիր չի, որ դիմահարդարը լինի ամենասիրուն աղջիկը, պարտադիր չի, որ ես կրեմ իմ բոլոր մեյքափները ինձ վրա, ես շատ խաղաղ եմ իմ արտաքինի հետ, այդ առումով, այդ կարող եմ հաստատ ասել, բայց գոհը զուտ այնքանով եմ գոհանում, որ համապատասխանեմ ժամանակի ցենզին, որովհետև եթե դու չկրես մասնագիտությունդ, դու դժվար կհամոզես դիմացինին, որ դու պետք է դա անես, քեզ լս չեն լսի։ Իսկ դու ինչ փոփոխություններ Ես քիթս անպայման, ոչ միայն մեկ, այլ երկու անգամ եմ վիրահատել։ Մի անգամ վիրահատեցի, ոչինչ էր, բարեբախտաբար կոտրվեց, ասենց կախի չընկավ, քթիս այդ րոպեին չգիտեի, լացեի թե ուրախանայի, և երկրորդ անգամ ինեկցիոն բնականաբար բավականին մեծ փորձ ունեմ, ինչ ասես արել եմ ամալի ջան, ես որևէ բանից ոչ թաքցնում եմ, ոչ վախենում, ինչ ասա, բայց ամենակարևորը այն էր, որ ես այդ փորձի արդյունքում հասկացա, ինչեր պետք է ես չանեմ։ Ինչ ճանապարհ անցար հասկանալու, որ այս կետում իմ բնականն է ավելի լավը, այս կետում պետք է փոփոխություն անել։ Սարսափելի վախենում եմ մեծ երևալուց, իսկ տարիքից մեծ երևալուց, իսկ հագուստի ձևեր կան, դիմահարդարման տեսակներ կան, նախընտրած ոճեր կան, կամ օրինակի համար պրոցեդուրաներ կան, որոնք քեզ ավտոմատ մեծացնում են։ Հենց որ հայելու մեջ հասկանում եմ, որ ես համապատասխանում եմ արդեն իմ տարիքին, այդ արդեն այն ժամանակն է, որ որևէ բան պետք է արվի, որովհետև ես էլի այդ կոմֆորտնի զոնայում շատ մնացի։ Իսկ ոնց են վերադառնում իմ բնականին, անդա դիտե թերթես դու քո ալբոմը նախքին։ Նախ ես երբեք չեմ ամաչում իմ նախքին որևէ նկարից կամ չգիտեմ, դա ես համարում եմ իմ աշխատանքը, այդ էվոլյուցիան, որ ես տեսնում եմ, ես դրանով կմնակ կարամ ինձ թվում հպարտանան, ոչ թե ամաչեմ, որովհետև եթե դու ընդ ասենք, աստված քեզ ստեղծեց այսպիսին, դաստիարակվեցիր այսպիսին, բա ինչ ես արել դու քեզ համար։ Այդ դու քեզ համարի հատվածում ես բավականին աշխատել եմ, և դրանով իսկականից կարելի է հպարտանալ։ Տեսնում եմ այնտեղ ինչ թարմություն կամ աչքերում ինչ հայացք կար այդ նկարներում, որը ես հիմա չունեմ, և եթե դա հնարավոր է թե դիմահարդարման միջոցով, թե օրինակի համար բժիշկների կամ չգիտեմ խնամքի միջոցների, թե հագուստի միջոցով հիմա դա ստանալ, թե կուզ արհեստականորեն, ես վերադառնում եմ անպայման դրան։ Ինեկցիոն բազմազան տարբերակների ես դիմել, ինչ միջոցների ես դիմել, ու արդյոք կան դեպքեր, երբ հիմա նայում ես նկարների մեջ, դες ամեն դեպքում դա էվոլյուցիայի փուլն էր, բայց նայում ես նկարներին ու ասում ես, ես ինչ եմ արել։ Այո, շուրթերի հետ, ինչքան մոդայիկ տեխնիկաներ եկել է բժշկության մեջ, ես փորձ ունեցել եմ այդ process-ում 27 տարեկանից մինչև դե արդեն 40, ես ոնց ուզում ալինի տարի մի քանի անգամ այցելել եմ բժշկի, չէ, ու ամեն անգամ կրել եմ տվյալ ժամանակի պատկերը ինձ վրա, եւ որ հետ եմ նայում, շատ վատ օրեր եմ ունեցել տեսքի առումով, եւ դրա հետ էլի համաձայն չէր իմ հարսը, որտեւ ինքը իր աշխենները անդադ ուզում, ու ես ինչքան էլ փախնեի իր այդ ասացից, որ դու փոխվել ես, դու քեզ չի սազում, դու ավելի նուրբ ես, դու քո կարևորագույն բանը հատկությունը քո դեմքի փոքրությունն է, մարությունն է, դու այդ ամենը փչացնում ես, ես ինչքան էլ չուզեի լսեի, ես վերադառնում եի այդ կետին, և ինքս ուղղակի համոզում եմ, ես ուղղակի չեզում իրանք ընտրեն իմ փոխարեն, թե չէ ես հենց գալիս էի այդ մտքին, որ հայելի ճիշտ է ասում, մի հատ հենա այն նկարները ֆակտ արդեն դիմացդ կա, ես քիչ-քիչ հերթով հետ ուղելով գնացել եմ, ու բարեբախտաբար ինձ վրա չի եղել գլոբալ սխալներ, ու ամենակարևորը դուք չեք գտնի տենց մարդիկ, ովքեր կփաստեն, որ ոյ ես ինչքան ա փոխվել, որովհետև իմ վրասկի արածը տենց շատ չեր երևում, կան չէ մարդիկ, ով փոքրիկ մի բան անի, իր վրա շատ-շատ կերև այդ ամեն ինչը, իսկ մարդիկ, ովքեր անում են հատուկ չի երևում, ես այդ տեսակին էի պատկանում, անում էլ էի հատուկ չի երևում, ես գիտեի, որ փոխվել եմ, կարող ա ժամանակի հեռավորությունից լուրջ ա տարբերությունը, բայց այդ մանր էտապներում դա երբեք նկատելի չի եղել շատ։ Ի վերջո ինչ փոփոխություններ է իրարել շո գույն ասես ներկած կամ, ինչ գույն մազերես, ինչ ասես մազերի հետ արած կամ, քիթս, շուրթերս, երբեմն եղելա, որ օվալին որևէ
աշխատումները արած եղել եմ, եղել է, որ ընդհանրապես չեմ արել, օրինակ հենց հիմա ընդհանրապես չեմ անում, որովհետև ես բարակ մաշկ եմ սիրում, բարակ, ու սիրում եմ, որ այդ մաշկի ու ոսկորի տակ ավելորդ շերտեր չլինի, ավելորդ այդ գելային շերտերը չլինի, որովհետև այդ բարակության մեջ է նրբությունը։ Եթե իմ նպատակն է լինել նուրբ, ուրեմն ես պետք է լիքը բաներ չանեմ, կամ անեմ ավելի ուշ լուրջ վիրահատական միջամտություններ, օրինակ շատ բավականապես դեմ չեմ, որ մի օր կարողա ամբողջ facelift անեմ։ Այս պահին գտնում եմ, որ ես իմ հետ ներդաշնակեմ լավ է, նիհարել եմ շատ, փորձել եմ, հիմա իհարկե տենց չի այս պահին, բայց լուրջ քաշ եմ կորցրել, որ լավ ինձ փոխել է։ Երբեք չեմ եղել սպորտային մարդ, զբաղվել եմ շատ լուրջ սպորտով, որ էլի շատ փոխել է, ռադիկալ փոխել է։ Ունեմ շուրթերի գունաներ, օրինակ ես շուրթներ չեմ օգտագործում։ Բայց ֆիլերից կարծես թե հիմա հրաժարվել եմ, հա, ֆիլեր հիմա չեմ ուզում անեմ, չեմ, ահագին երկար չեմ անի դեռ, որովհետև հիմա մարդիկ փոխում են իրենց ատամները, չէ՞, եթե նկատած կլինես, մարդիկ ատամները ձևափոխում են, առաջ են բերում, այդ ավելի այդ առաջ եկած ծնոտի ձևի ժամանակ այդ շուրթերի լիցքի կարիքը չկա, որովհետև այդ ծնոտը արդեն առաջ է բերում և դու ունենում ես այդ փարթամ փափլիկ շուրթերը, ոնց որ կարող ես ունենալ, դեռևս սպասում եմ ատամնաբուժական ոլորտում լավ փորձ ձեռք բերվի և անպայման կշտկեմ այդ թափանցիկ ատամներ կուզենամ ունենալ, անպայման կանեմ, վիներներ չունեմ, ունեմ կոսմետիկ պլոմբ, որոնք մի 10 տարվա են, 10 տարի առաջ ուղել եմ բոլոր ատամներից, ուղղությունը բան ուղել եմ, կուզենամ սիրուն երկար ատամներ, երկար ատամները երիտասարդության նշան են, կուզենամ ունենալ, բայց սպասում եմ, որ մասնագետները շատ մեծ փորձեր ունեն, որտեղ դա նորամուծություն է եւ բնականաբար շատ սխալներ կլինեն։ Դու բյութի ոլորտում ամեն ինչին հետևում ես ու դա արտացոլվում է եւ քո աշխատանքում, այսինքն բյութի ֆաբրիկում միշտ տեսնում ենք առաջադեմ մասնագետների եւ քո արտաքին տեսքում դու անընդհատ փորձում ես տրենդի մեջ լինել։ Դե հա, այս առումով երբեմն այդ տրենդները կուլ չեն տալիս քեզ։ Այո, կարող են կուլ տալ, ասում եմ, օրինակ ես վնայում եմ հին նկարներ, պահա եղել, որ այդ լիցքեր, այդ շուրթերի հետ կապված աշխատանքներում ես սխալվել եմ, եղել է, և դրանից ավելի ուշադիր եմ դարձել, մի հատ բան կարևոր բան կա, պետք է դա անես, պետք է մի քիչ սպասես, բոլորը սխալվեն, ուրիշների սխալի վրա դու անես ավելի ճիշտ բան, ընդհանրապես համբերություն ապետ, ես վրազկոտ չեմ, շատ հանգիստ, դանդաղ սպասում եմ իմ որսի բաժնին, որսի իմ բաժնին, շատ հանգիստ սպասում եմ, և գտնեմ են մասնագետը, որ իմ ուզած բաները շատ լավ կանի, շատ նուրբ կանի, աննկատ, իրականում ամենալավ մասնագետները, երբ որ աշխատում են, այդ աշխատանքը պետքա չերևա, իսկ այն ինչ-որ շատ ցայտուն երևում, արդեն վատ է աշխատած։ Իմ ամենաչերած օրինակ կոմպլիմենտներից մեկը, որ իմ հաճախորդներից որևէ մեկին ասում են, բա ինձ սիրուն է դիմա արդարումը, իմ համար դա շատ կոպիտ կոմպլիմենտ է, շատ, պետք է ասեն ընդհանրապես ինչ սիրուն ես, ու վերջ, դա արդեն ասված է, ինքը գիտի ինչն է ուղել, կամ երբ որ ասում են ինձ սիրուն շոր ես հագել, ոնց կարելի ասել, ինչ սիրուն շոր, այսինքն դու ոչ մի բան ես շոր ես հագել, շորնա սիրուն չէ, պետք ասեն ինչ սիրուն ես ու վերջ, այսինքն եթե գտնեմ են մասնագետներին բյութի ոլորտում, ովքեր իմ ուզածները կան, այնքան աննկատ, որ տպավորություն կնի, որ ես այդպես եմ ծնվել, անպայման առաջինը ես եմ անելու այդ փոփոխությունը։ Քեզ մոտ ամեն ինչ սկսվեց հայելու մեջ նայել։ Հա, այո, հայելու մեջ։ Իսկ հիմա հայելուն հաճախ ես նայում։ Բացարձակ չեմ նայում, օրերով չեմ նայում, այնքան չեմ նայում, որ թերություններ ալնում, որ ես շատ ուշ եմ նկատում, որովհետև իմ հայելին, իմ դիմաց այդ աղջիկներն են, անընդհատ սիրուն աղջիկներ, ես գիտեմ, ես իրենց դեմքի սիրունությունը, կամ ասենք իրենց աչքերի փայլը, որ տեսնում, ես ինձ թվում է մեկ-մեկ, որ դա ես ինձ եմ նայում։ Աշխան, իսկ քեզ համար ինչ էր նշանակում Միացյալ Նահանգներ տեղափոխվելը։ Մասնագիտությունս լիներ դիմահարդար թե ոչ, ես մեկա կգնայի Միացյալ Նահանգներ, որովհետև փոքր էի շատ, մեր հարևանները բոլորը Պարսկաստանի կողմից եկած մարդիկ էին, մեր շենքում այդպիսին էին, մեր հարևանների մեջ շատ կար, ու գիտես, իրան գնում էին, ես տեսնում էի իրական մարդում, ինչպիսին է նա, հետո այդ մարդը գնում էր Ամերիկա, կհիշեք, նկարներ էին նկարվում խոտերի մեջ, կանաչ, հարսը նստած, իր բոլոր մի 6-7 հարսնակուրերով նկարներ էին ուղարկում, ու սենց շատ հարթ մաշկերով էին լինում, ես քանի որ գաղափար չունեի, որ դա ֆոտոշոփի արդյունք է, որ մարդկանց կարելի է հարթեցնել նկարը, ես երազում էի հայտնվեմ Ամերիկայում, որ տենց մաշկ ունենամ, այնպես ստացվեց, որ դիմահարդարման համար ամենահարմար, ամենազարգացած, ամենաառաջատար երկրներից մեկը հենց Միացյալ Նահանգներն են, և ես ուզեցի իմ ուժերը այնտեղ էլ փորձեմ։
Շատ լավ, հիմա անցնում ենք հաղորդման երկրորդ փուլին, ես քեզ տալիս եմ բլից հարցեր, այստեղ արդեն հակու կապի մասին ենք խոսելու։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Ես տենց աբսուրդնի գնումներ արած կամ, չեմ մասի, որ ես մտածված եմ գնումներ անում, շատ։ Ամենաթանկ ասա, հետո ամենաաբսուրդին կհասնենք։ Ամենա շատ ունեմ արած, պետք է մտածենք, որն է ավելի վատը։ Չեմ ասում ամենավատը, ասում եմ ամենաթանկը։ Ինչև չասես դրակոնի լևելի չես անցնելու։ Այլ բլիցը արագ չեղավ։ Դրակոնի լևելն ասա։ Ասեմ, տուն։ Հակուստ։ Շոր եմ գնել, բայց գինը չեմ կարա ասեմ, բայց շոր եմ գնել, հակուստ։ Գինը։ Ամաչում եմ, Հայաստանում հայ լինելու համար ամաչում եմ ասեմ, չեմ ասելու։ Ես թանկը համարում եմ այն բանը, ամելա, ինչի իմաց չի ունեցը։ Որովհետև եթե ինքը լավ բան է, օրինակ ես իրեն սիրում եմ, ինքը իմ համար թանկ չի։ Դու դա չես համարում թանկ, բայց քո բյուջեի մեջ ամենա թանկն է դա եղել, այսինքն դու դա չես համարում, որ ինքը չարժեր այդքան, խոսքը այդ մասին չի, բայց քո բյուջեի մեջ ամենա թանկ գնումը, որն է եղել։ Հա, օրինակ աքսեսուարի տված կլինեմ, որ աքսեսուարի համար, օրինակի համար մի ոչ որևէ մետաղը, շատ հասարակ մետաղի դեպքում, օրինակ վճարած ունեմ 1500 դոլար օրինակ։ Դա քո ամենաթանկ գնումն է։ Ամենաանիմաստ թանկ գնումն է։ Այն ինչ որ իմ համար իմաստ ունի, ինքը գինը ընդհանրապես միշտ իմ համար արդարացված է։ Այսինքն դու ունես ավելի թանկ գնումներ, որոնք թանկ չես համարում, որովհետև արդարացված է։ Այո։ Իսկ արդարացվածների մեջ մաքսիմալ գինը որ դրամադրել ես, որն է եղել։ Ես կվերաձևակերպեմ իմ հարցը, ես չեմ զլանա։ Օրինակի համար ես ցանկացած հայ մարդու համար և ընդ որում ինձ համար համարում եմ, որ օրինակի համար 10000 դոլարը հագուստին տալը, մի կտոր շորին տալը շատ անիմաստ ու թանկ գնում է, ինչը ես արած կամ։ Որն է եղել ամենաեժան գնումը։ 1 դոլարով մի քանի հատ օրինակ շապիկ առնել ու շատ գող դա գրել։ Շատ ունեմ ու ես միշտ այնպես էլ ակնվում եմ։ Դու առաջին հարցին պատասխանում էիր, որն է եղել ամենաաբսուրդ գնումը հարցի շրջանակում, ինչպես հասկացա, այդպեսի շատ ունես։ Շատ, վարկյանական ազարտի նման մի բան այն մոտ սկսում, ինձ թվում է, դիտել ես դա չուննամ այդ ամեն ինչը, այդ տեսքը չուննա, այդ սիրունությունը չլինի, հետո հենց գնում եմ, փոշմանում եմ, որտեղ իմաց չի ունենում, հետո։ Այդ դեպքում փոշմանում եմ, բայց եթե այդ տվյալ զգեստը, այդ տվյալ կոշիկը, տվյալ աքսեսուարը ինձ տվել է համապատասխան վիճակ, զգացողություն, ես բավական չեմ մտածում։ Եվ որն է եղել ամենաաբսուրդը։ Շոր եմ գնել մի 4 կամ 6000 դոլարով ու ընդհանրապես ոչ գրել եմ, ոչ էլ ինքը ինձ տվել է որևէ ինչ-որ, ոչ մի մեջ փոխել իմ կյանքում։ Ինչի համար պետք է շոր գնես, որ շորը ներկայանալու համար մի բան է, չէ՞, որևէ այսպես մեսիջ է, անխոս մեսիջ է, եթե դա քեզ ոչ մի մեջ չի փոխել, որովհետև հասկանում ես, որ քո մեջ պետք է բան փոխվի, ոչ թե շորի մեջ։ Իսկ գնված հագուստը վերադարձնում ես խանութ։ Չհագած դեռևս, երբ որ կմտածեմ, ես շատ ուշ եմ հանում պիտակները, որովհետև գուցե ես այդ րոպեի մտածում եի, որ շատ է սազում, հետո չսազի, գուցե տանեմ վերադարձնեմ, բայց հագնեմ։ Իստովմա չէ, ամոթը։ Դրա մեջ բադ մեսիջ կա։ Դու իրական չես։ Իրական չես, այսինքն դու դեռ կարիք ունես ներկայանալու։ Դու անընդհատ խնդիր ունես։ Ես մի քիչ այդ հարցով բախտավոր եմ, որովհետև մենք քույրերով շատ միանման կազմվածքի ենք, եթե դա իմ ճաշակով չի, անպայման մեկնումեկից մի 7 հոգի ենք, մեկնումեկի ճաշակով կլինի։ Այսինքն այդքան վերադարձի մասին չենք մտածում։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Բրենդային հագնվելը ընդհանրապես սիրուն հագնվելու հետ կապ չունի ու կարևոր չի, բայց քո արտաքինի վրա եղած փոքր մասերը անպայման պետք է ցույց տան քո աշխատանքի ազդեցությունը քեզ վրա։ Եթե դու պետք է օրինակ աշխատես շատ մեծ գումարներ ու ընդհանրապես ասես ես բրենդային չեմ հագնում կամ որևէ լավ բան չեմ սիրում հագնել, ուրեմն ինչի՞ համար ես այդքան աշխատում, կուտակում կամ չգիտեմ, նախ քո վրա պետք է համապատասխան լինի քո աշխատանքին, ես ոչ ավելն եմ հասկանում, ոչ պակասը։ Իսկ ունես սիրելի բրենդներ։ Հա, շատ ունեմ, քանի որ մասնագիտությամբ գտնվում եմ հենց գեղեցկության ոլորտում, այդ դիզայներներին, բոլորին հագուստի տեսանկյունից, հագուստ եւ կոշիկ և աքսեսուարներ տեսանկյունից բնականաբար իրենց պատմությունն ես իմանում, ես ավելի շատ ունեմ սիրած բրենդեր, ովքեր իրենց պատմությունն է ինձ դուր գալիս։ Ես համարում եմ, որ անպայման ցանկացած մարդ պետք է հարգի Dior-ի աշխատանքը դիզայներական ոլորտում, որովհետև նա հեղաշրջումներ է արել ժամանակի մեջ, կոնկրետ փոխել է սիլուետը կնոջ։ Չես կարող, դու կարող ես չկրել, կարող ես չգնել, կարող ես չսիրել, բայց չընդունել չես կարող։ Եվ սիրում եմ մի քիչ ռիսկով
designer-ներին, որ չեն վախենում յուրովի ներկայանան, չէ, անընդհատ չեն գոհացնում, այլ առաջարկում են իրենց տարբերակը, ես տենց դիզայներին շատ եմ սիրում, օրինակ Balenciaga-ն շատ եմ սիրում, որովհետև ինքը համ երիտասարդ է, համ մի քիչ այնպես վիճող հատկություն ունի, անընդհատ նոր արարություններ է անում, օգտագործում է մատերիալներ, որոնք երբևէ մտքովը չէր անցնի, ու կապշունի, որ դա շատ էժանագին մատերիալից, ինքը շատ լավ բան է ստանում, կտրվածքներն է իր շատ սիրում լինում միշտ, բնականաբար շատ սիրում եմ. Կոսմետիկայի առումով դե բոլորին շատ սիրում, ամեն մեկի մեջ մի սիրած բան ունեմ ու գիտեմ որը որտեղից գնել։ Միսկ եստը մի քանի անգամ հագնում ես, շատ, ինչ հագուստ երբեք չես հագնի։ Շատ ուշադիր եմ կտորի նկատմամբ, ինչ կտորից է այդ զգեստը, բացի նկատմամբ ընդհանրապես որևէ բան չունեմ, սահմանափակում չունեմ, բայց ես գիտեմ ինձ ինչքան կարելի է բաց հագնել, այն սահմանը, որ ես դեռ չեմ տգեղացել։ Եվ տղամարդու հագուկապի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Պետք է մաքուր հագնվի անպայման։ Սիրում եմ միատոն հագնվող մարդկանց, որովհետև չակցենտավորված հագուստ շատ եմ սիրում տղամարդու հագուստի մեջ, կոշիկներն եմ շատ կարևորում։ Եվ հիմա կարող ենք հաշվել քոլուկի արժեքը։ Ամալիա, դու այսօր ինձ անդադ պատին ես դեմ տալիս։ Ես հագնվում եմ շատ հարմար է, շատ սիրելի որևէ մի կտորի հետ, որը նույնիսկ եթե համարվում օրինակ բրենդ, թող լինի բրենդ։ Հիմա կհաշվենք, կհասկանանք պարտադիր փուլը։ Հո, հաղորդման ամենավտանգավոր մասը սա է։ Այո։ Տաբատը Zara-ն է երևի, 20,000 դրամ երևի մաքսիմում։ Այս բլուզըս շատ երևի շատ Asian խանութից է, բրենդը նույնիսկ չեմ հիշում։ Ամերիկայում մի հատ խանութ կա, այդտեղ շատ սիրուն հետաքրքիր մտքեր են վաճառում։ Ինքը իհարկե այդ մետաղական է, հենց այդ այնց հետաքրքրել, ու ընդհանրապես ես օրինակ իրա իսկական բրենդինը չէի վերցնի, որովհետև ինքը իմաց չունի, այդ իդեալական մարմնի դեպքում է դա գեղեցիկ դնում, իսկ ես փոքր դետալով ուղղակի այդ մետաղի բլուզը գնել եմ, ինձ շատ դուր է գալիս։ Պիջակը Zara կամ նմանատիպ որևէ բան, որ բացարձակ չեմ հիշում։ Կոշիկը սիրում եմ, Prada-ի կոշիկներից է, ես իրա վրա հավանում եմ ինքը, որ ոսկեգույն է ու քարերով է, որ ինձ օրվա մեջ սենց տրամադրությունս բարձրացնում է։ Prada-ի կոշիկները նորմալ սկսվում է, եւ 1000 դոլարից սկսվում է։ Զարդերը սիրում եմ եւ հայկական արտադրության, եւ սիրում եմ միջազգային տենց արտընդունված որևէ ապրանքանիշ։ Ոսկեա իրեր են, թե նաեւ բիժուտերիա։ Եւ բիժուտերիա եւ ոսկեա, ընդհանրապես գույնի խնդիր չեմ առաջացնում, տարբեր բաներ կարող եմ միաժամանակ կրել։ Խաչեր շատ եմ սիրում, շատ խաչեր, օրինակ այս խաչը հայկական արտադրությանը, հայ աղջիկա, որ իր բիզնեսն է հիմնել, եւ ես շատ հավանել եմ, մեծ սիրով գրում եմ ու անընդհատ հենց սրանից անընդհատ հարցեր է լինում, ես ուրախանում եմ դրա համար, որ մենք էլ կարող ենք մի բան ստեղծել, որը շատերին հետաքրքրի։ Թե դոստերս հիմա կնայենք, ասենք այս ինչքան բանկա ունի կրելա, բայց ես սիրում եմ չխչխկացող ձայներ սիրում եմ դրա համար, այս Թևնոցս Հերմեսից է։ Ու տենց, Ամալիա, խայտառականող հաղորդում ունես դու շատ, այս հայկական է, այս հայկական է։ Կները վախենում ասի, բայց մենք հասկացանք, որ մի ամբողջ կարողություն է աչքի առաջ հիմա նստած։ Լուրջ ես ասում, ավելի լավ կարելի էր անել ամեն ինչ, ինձ թվում է միշտ կարելի ավելի լավ անել, բայց գիտեք ես քիչ կարողություն չի աչքի առաջ հիմա նստած, այլապես գները հանգիստ կասեր։ Ավելի շատ կարևոր է, թե դու դրանք ոնց կներկայացնես, ինչ մեսիջով մարդկանց հետ կշփվես, ինձ թվում է այդ շատ կարևոր է։ Աշխեն, իսկ հետաքրքիր է, հա, ժամանակի հետ, երբ դու սկսեցիր շատ ավելի շատ վաստակել, ինչ որ առումով այդ փոքրիկ շռայլությունները քեզ թույլ տալը քեզ համար կարևոր էր, այսինքն դու աշխատում ես, դա նաև ծախսես։ Ես միշտ ծախսել եմ ու նաև հավաքել եմ, օրինակ երբ որ ես ընդհանրապես հնարավորություն չունեի տվյալ զարդ ունենալ ոսկուց, ես միևնույնա դրա նմանատիպը կարողանում էի գումար հավաքել այնքան, որ գնամ իմ սիրած ձևը առնեմ, ես կարող եմ ինձ ամեն ինչից զրկել իմ ուզած բանը առնելու համար, եթե դա ինձ համար կարևոր է կամ ինչ-որ բան կփոխի իմ համար։ Ես միշտ ծախսել եմ շռայլ, ես չեմ համարում շռայլ, կողքից է դիտվում դա շռայլ, ես չեմ համարում շռայլ, եթե համարեմ, որ ճիշտ չի, չեմ անի, ուրեմն ինձ ինչ-որ մի բան տալիս է տվյալ, թե զարդը, թե հագուստը, թե ինչ-որ մի բան, ինչ-որ միած զգացողություն առաջացնում, որևէ ինձ ավելի հեշտ է տենց ապրել։ Եվ բոլոր ժամանակներում, բոլոր իմ կյանքի բոլոր փուլերում, անկախ իմ ֆինանսի չափից, ես միշտ տեղ եմ տվել մտածված հագնվելու։
մտածված պետք է լինի, քո, որովհետև դու ամեն անգամ հնարավորություն ես հայտնի խոսքը, երկրորդ անգամ հնարավորություն չես ունենա թողնելու առաջին տպավորություն։ Պետք չի հետո պատմել, թե դու ինչեր գիտես անել, գեղեցիկ հագնվել կամ ինչ-որ մի բան։ Դու պետք է ադահանես ամեն օր, քեզ թույլ տաս ամեն օր լինել լավ տրամադրության մեջ, հաստատ դա միտեղ կարտացոլվի քո աշխատանքում ու քո ընկերների հետ հարաբերություններում, անպայման կերևա։ Շատ լավ։ Ու հիմա անցնում ենք երրորդ փուլին, ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարները դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Ամալիա ջան, քանի որ ես բոլորին հետևում եմ, ես մոտարպես նույնիսկ գիտեմ ով է, Նազենին միշտ ինձ համար ասոցացվում է նեղիրան մարդու հետ, ասենց աղջկա մի կերպ արա, ասենց կանացի, երկար զգեստով, ասենց օրոր-շորոր փեշերով, ու Նազենիի դեպքում ես համարում եմ, որ ինքը շատ սիրուն զգեստ է կրում հիմա։ Ոսկեգույնը ես ընդհանրապես ամեն ինչ հետ սիրում եմ, ճիշտն ասած։ Գուցե այստեղ կարելի է նաև ուրիշ կոշիկներ, բայց ոսկեգույնը հնարավորություն է տվել ոտքը երկար երևալու, որ կարծես ձուլվում է մաշկի գույնի հետ և չի կրճատում ոտքի երկարությունը։ Ես չգիտեմ, երևի այս պարագայում ավելի առօրյա դարձնելու համար պիջակ կրել, տեսքի առումով Նազենի երևի պիջակը կրելա, որ ավելի ասենց առօրյա կրելի տեսք ստացվի, բայց կարծում եմ առանց պիջակի էլ շատ չքեղա Նազենին, ու հենց ես գեստով էլ, ես այս տեսակի զգեստ չեմ կարողանում հագնել, որտև իմ դեպքում պետք է կամ լրիվ երկար լինի, կամ շատ լավ կարճ, իմ մարմնին ինձ թվում է տենց հասազում։ Ճիշտ ասած չճանաչեցի, բայց նույնիսկ եթե ճանաչեի էլ, ապա անպայման կասեի, որ տվյալ երկարության զգեստները միշտ տարիք են տալիս։ Իմ կարծիքով նախ կրճատում են ոտքի երկարությունը և տարիքը առաջ բերում։ Այստեղ իհարկե այս ճեղքը հնարավորություն է տալիս, որ դու տեսնես, որ ինքը երիտասարդ աղջիկ է, տարիքով չի, պիջակը, կարծում եմ գոնե այս դեպքում կարելի է լավ կարճը կրել գոտկատեղից նույնիսկ մի քիչ վերև, որ այդ մարմնի երկար, իմ համար շատ կարևոր է, որ դու գոնե ինչքան որ ունես հասակ, գոնե այդքան անպայման երևա։ Ինչը որ դա դրանից ավելի վատացնելու է, ես չեմ սիրում կրել։ Սիրում եմ շատ շրջազգեստներով բոթասներ կամ օրինակի համար ասենք սպորտային կոշիկներ։ Այս դեպքում ես իմ, եթե ես կրելու լինեի, սպորտային կոշիկ չէի գրել։ Իհարկե, այս ամեն ինչի մեջ մի հատ հետաքրքիր մեսիջ կա։ Երբ որ սպորտային կոշիկներով գրում ես շրջազգեստ, անընդհատ հիշեցնում ես քո կանացիության մասին, դա շատ լավ մեսիջ է, որևէ մեկը քո մեջ չտեսնի սարկ, ապարատ կամ գործընկեր միայն, այլ անընդհատ հիշեն, որ դու կին ես։ Էլի չեմ ճանաչել ցավոք, նոր գլուխ էի գովում, որ ճանաչում, երևի ում շատ հետևում եմ, իրան ճանաչեցի, այստեղ, ուրեմն գունային գամայի առումով, կարծում եմ ճիշտ է, որ կատնագույնը կարելի է գրել սպորտային ջինսի հետ, ուղղակի այստեղ ջինսը քանի որ ունի տարբեր կտորներից, տարբեր ջինսերից է կարած, մի տեսակ հնարավորություն չի տալիս իրան ուղղակի ջինս ընկալես, ինքը ոնց որ առանձին դետալ հասկացվի։ Կոշիկի հետ համաձայն եմ, որ ինքը էլի ոտքը չի կրճատում, որևէ ձևի չի ակցենտավորում, թափանցիկ ուղղակի հասակ է տվել։ Պիջակը կարելի էր այնպիսի պիջակ վերցնել, որի մեջ մի քիչ սպորտ կա, այստեղ շատ կլասիկ է այս պիջակը, իհարկե օվերսայզը համարվում, բայց այն 90-ականների օվերսայզն է էլի, իսկական օվերսայզը պետք է ուսերը շատ ավելի կլոր կտրվածք ունենար, շատ ներքև լիներ, ու այդ քառակուսիությունը, որ երևում է, մի տեսակ զգաստացնող հատկություն ունի, գունային գամայով մի խոսքով համաձայն եմ, բայց կտրվածքներով ու մատերիալներով գուցե մի քիչ կարելի էր ավելի շատ աշխատել։ Շատ եմ հավանում, երբ որ տղաները հագնում են սպիտակ, կարծում եմ սպիտակ հագնելու համար պետք է բավականին լավ կառուցվածք ունենաս ու անդադ հետևես, որ կարողանաս քեզ թույլ տաս սպիտակ վերև կհագնես, բայց ներքև տաբատը սպիտակ շատ դժվար է։ Ես կոշիկները ավելի ամառային մատերիալից կընտրեի, գույնը ճիշտ է, բայց մատերիալը, այս զամշատիպ կտորները մի քիչ աշուն գարուն կոլեկցիաների մեջ է լավ նայվում, իսկ այստեղ ինքը արտաքին տպավորությունն է, որ ինքը հանգստի ռեժիմում է, հետևի ֆոնն էլ է հուշում, որ ինքը հանգիստ է ավելի, այդ դեպքում այս կոշիկները մի քիչ զգաստեն։ Այս հագուստով, եթե դու շատ լավ կարծիքներ չհավաքես քո մասին, ապա հաստատ վատի մեջ չես հայտնվում, երբ որ կատնագույնը մի կտորից մինչև վերջ հագել ես, այստեղ վրայի քարեր կամ ասեղնագործություններ է երևում, որոնք ավելի տոնական են դարձնում տեսքը, կարելի է օրինակ այս տեսքով գնալ որևէ մեկից նուն դինել, եթե շատ մտերիմ չես, պիջակի տակից չկա որևէ շապիկ կամ շերտ, որևէ այլ կտոր չկա, միայն պիջակն է մարմնի վրա,
համարցակության նշան եմ համարում, բայց նաև ինքնուրույնության նշան եմ համարում, ավելի շատ ես չեմ համարում, որ սա բաց է ընդհանրապես, եթե շատ սիրուն սազում, ինչը շատ սիրուն է սազում, դա երբեք բաց չի լինում, որովհետև մենք շատ հին մի հատ այնպես դեպք ունենք, որ քննարկել էինք ու այդ խոսքը միշտ հիշում եմ, որ վուլգարությունը բան է, ներքին հոգեվիճակ է, ինքը երբեք կատարվածքները չեն և չափերը չեն, այս աղջիկը ինձ չի երևում վուլգար։ Էլի չեմ ճանաչել, ցանկալիա որ չճանաչեմ, որովհետև երբ որ դու ճանաչում ես, ինձ թվում է կարծիքիդ վրա ազդում է ճանաչելը եւ նրա ներքին անձը ճանաչելը միշտ ազդեցություն ունի կարծիքի վրա, շատ լավա որ չճանաչեմ։ Օրինակ մորթին ու փարթամ մազերը համարում եմ շատ լավ շքեղություն կնոջ համար եւ կարծում եմ այսքան ներքև կտրվածքը կրծքավանդակի չի խոսում սենց կայթակղիչ լինելու մասին, իմ համար տենց չի ընդհանրապես, ես ես ոճում ընդհանրապես չկամ, ինձ համար սա բավականին ավելի տարեց կնոջ հակու կապա, համենապես ես ով որ կա ինձ թվում է իրանից ավելի մեծի, ինքը այդքան մեծ չի, որտեղ ես տեսնում եմ մաշկը, տեսնում եմ ոտքերը եւ սիրում եմ, որ կինը կոշիկը ընտրում է սուր կամ բաց, կլոր կոշիկ չեմ սիրում, որովհետեւ էլի կրճատում է հասակը, իմ համար կինը պետք է մատի տիպես խրվի թերթի վրա, ոնց սուր մատը կպահես թերթի վրա, այս դեպքում մի տեսակ, բայց ոճային առումով, որպես սեքսի ոճի կրել, իհարկե պարագաները ճիշտ ընտրված, ասև զգեստ ընտրված, բաց դեկոլտե ընտրված, ալիքավոր մազերա, փարթամ, մորթիա, որը էլի ճոխության և ապահովության նշան է, ես այդ ոճում չկամ, ես այսքան կանացի լինել չեմ կարող։ Շատ մոդայիկ դետալներ, ուրեմն կլասիկ ոճի, 13-րդ դարի կլասիկայի մասնախոսքը, ոչ թե էլեգանտի մասնախոսքը, այլ 13-րդ դարում կրվող հագուստների մասնախոսքը, այդ կորսետային նեղիրան հագուստները վերադարձել են, որը շատ ողջունելի է, բավականին ստիպում է կնոջը հետևել իր սնունդին, իր տեսքին, շատ-շատ լավ բան է, որ դու արտաքին տեսքի համար բավականին զոհաբերությունների կգնաս, որ ավելի լավը քեզ ներկայացնես։ Փոքր թիկունքով աղջիկների համար այս կտրվածքով թևերը շատ լավ բան է, որտեղ ոնց որ խափում ա դու ունես, ուսեր թե չունես, պարապած ուսեր, ուսագլուխներ։ Եվ հիմա շատ թրենդային է երկու մասից հագնել երեկոյան զգեստը երկու մասից, բայց ես ընդհանրապես դա չեմ սիրում, ասենց վանդակավոր կտորների հետ, որտեղ իմ համար վանդակավորը ես նույնիսկ գործի մեջ չեմ հագնում, որտեղ ինձ համար ինքը շատ աշխատանքային է։ Մոխրագույն գույնը հիմա շատ եմ սիրում, որովհետև հոգնեցինք բեժի բոլոր երանգներից, մոխրագույնը գույնը սիրում եմ։ Մարմինը իրան թույլ է տվել, որ ինքը սա հագնի, բայց այս դեպքում կարելի էր կոշիկը լիներ առանց այդ վերևի կապիչի, որ էլի ոտքը երկար էր վար։ Մանոնը, չէ՞, Մանոն գիտեք ինչ է, Մանոն ինքը ոտքից գլուխ կին է, սենց իրա բոլոր էմոցիաներով, իրա բոլոր բնավորության բոլոր գծերով, բայց ինքը ունի ու նաև ուժեղ կամք, շատ ուժեղ կամք ունի, ինձ թվում է դրա արդյունքում ինքը կարողանում է այս մետաքսե թեթև զգեստների հետ կրել օրինակի համար ոճով տղամարդու գլխարկ, օրինակ սենց գլխարկներ, հիշում եք մեր պապաները բան դնում էին, չէ՞, այդ եւ 20-ականներից հետո այտենց տղամարդու հագուստը մտավ կնոջ կյանք, ինձ թվում է, կամ ասենք այս ջինսի հակադրությունը, այս ավանգարդ ոճը անընդհատ բանը ունի, Մանոն ունի, ու ինձ թվում է մեսիջերն է, որ ամեն մարդու մեջ կա մի հատ կարևոր կամք, որը պետք է անընդհատ դրսևորվի, ինձ թվում է ինքը այդ տիպի աղջիկ է։ Օրինակ ես ավելի խիստ եմ երևում ինձանից, սպասելի է, որ ես խիստ ճորեր էլ կհագնեմ, բայց ես իրականում ավելի ճորպեին վախեցած խիղճ բան լինեմ, իսկ ինքը չէ, ինքը անընդհատ աղջիկ է, եթերային երազգոտ աղջիկ է, ու դրա հետ մեկտեղ այդ մի բնավորության գիծը հագուստում էլ է արտահայտվում։ Այս գլխարկները ես շատ եմ սիրում, ամազերի հետ լավ է, երիտասարդ ոճ է սա շատ, ես սիրում եմ հիմա սենց երեխեքի, սիրում եմ, որ նախ գոտին վերև ջինսեր են հագնում, որը շատ մեծ հնարավորություն է ստեղծում մարմինը կառուցվածքը լավ պահել, չփչացնել այդ սեղմող գոտկատեղի պատճառով, եւ բավականին շատ թերություններ է ծածկում, եթե ունենում ես, եթե չես էլ ունենում, ապա քեզ ավելի բարակ մարակ, սենց փոքր, իմ համար ինչ որ տանում է դեպի թինեյջեր տարիք, ես շատ եմ սիրում, կարող է ես այդտեղ եմ մնացել մտքերով ու հիմա բաբշե կապ չունեմ դրա հետ, բայց կապ չունի, ինչ է հնարավոր է պահել այդ տարիքը, ես երկար մնալ այդ տարիքում շատ եմ սիրում, եւ այդ տոպի տեսքը բնականաբար կանացիությունս են կամ սեքսի ինչ որ դետալ բանա մեսիջա բերում, որ ինքը արդեն հասուն, կապ չունի, որ ինքը տենց մանկական շարժու ձևով կարող լինի, բայց ինքը արդեն հասունացած նորմալ կինա, որ իր այդ պետքա հաշվի նստել այս բլուզի պատճառով, եթերային մանկական
դպրոցական ֆորմայի այս սարաֆանները, այսինքն կյանքի բոլոր տարիքներում յուրաքանչյուր կին մի օր այսպեսին մտքով լինում է, եթե սա մշտական ոճը չի մեր աղջիկա, մեր հերոսուհու, ապա շատ հավես է, սպիտակ վերև ներքև ջինսի հետ շատ-շատ ամառանալու եւ լավ արևայրուքով, բայց երկար սրա մեջ մնալու դեպքում ունենում ես խնդիրներ շրջապատի հետ, որովհետեւ քեզ հենց սենց էլ վերաբերվում են դպրոցականի, ու դու քո խոսքը լսելի չես կարողանում դարձնես, ու երբեմն կարող հաշվի չառնեն, այդ շատ վատ բան է ստումը։ Շատ եմ սիրում սենց աղջիկների, երբ որ տեղինը համիրա երկար մազերը, իհարկե երկարության այս չափը մեջքից մի քիչ որ իջնում է, ես չեմ սիրում, այդ մեջքի փոսիկից որ իջնում է, շատ չեմ սիրում, բայց աղջիկների այս սերիայի մոտ ես մարդկանց այս սերիաներով ընկալում եմ, էլի։ Շատ եմ սիրում, իրա մարմին իրան ամեն ինչ թույլ է տալիս, որ ինքը կրի, շատ սիրուն հագնվել է իմ կարծիքով ինքը։ Եվ գունային գամանը լավ է, եւ իրա մաշկի գույնը լավ է, եւ իր այդ հոգեվիճակը բաժակով է, կարծես, չէ՞։ Շատ լավ է, եւ իր այդ նկարված տեղը թույլ է տալիս, որ ինքը լինի բաժակով։ Միցե քսած ճիշտ ատմոսֆերա է, եւ ինքը դենց ներդաշնակ է այս ամենի մեջ։ Շատ լավ, հիմա անցնում ենք հաղորդման վերջին փուլին, դու ինձ ասում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենավոճային մարդկանց քո կարծիքով։ Ես հիմա տեսնում եմ հստակ տեսնում եմ, որ փոքր սերունդը, ովքեր հիմա 17-ից դեռ չկան 20 տարեկան, շատ սիրունա ներկայացնում իրեն բրունետը։ Իսպանիկը շատ սիրունա։ Եվ իրանման էլի կան շոու բիզնեսում աղջիկներ, Եվ ի տղաներն էլ չէս ամեն ինչը վերաբերվում է։ Բրունետին շատ հավանում եմ, իրան սիրում եմ չժպտալով, ասենց խորհրդավոր հայացքով, ինքը լրիվ ձուլվում է իր հակուկապի հետ ու շատ սիրուն է ներկայացնում այդ ամեն ինչ, իր երկը դրա մասին է, ինքը շատ լավ է դրա մեջ։ Իվետանա, որ կարա ինքը ամենածայրահեղ կերպարների մեջ ինձ համար հրաշալի տեղավորվի ու չեմ ուզում, որ մի վարկան անգամ ասենց ուշ ասեմ, որ Լիլիթը Հովանիսյան իմ համար ամենահստակը գիտի ամեն ինչ իր ու իր հագուստների մասին, իր ոճի մասին, ինքը ամենավառ, ամենաշատ ուսումնասիրած հագուկապ եւ էկրան կերպար ուսումնասիրած մարդն է մեր շոու բիզնեսում, որի մարմինը թույլ է տալիս իր բոլոր մտքերը հրաշալի ներկայացնել, ինքը դա զգացել է ժամանակից շուտ եւ զբաղվում է դրանով շատ լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Հետևեք Look & Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի մալիկին, որպեսզի վաճ չթողնեք մեր թողարկումները։